Չկահայ, ով երազած չլինի իր պատմական հայրենիքը տեսնելու մասին։ Յուրաքանչյուր հայ ընտանիք իր տոհմի պատմության մեջ անցյալից եկած մի լեգենդ ունի։ Լեգենդները տարբեր են։ Պապուտան մասին, այն մասին, թե ինչպես անակնկալի եկած մարդիկ հավատացել են, որ դեռ վերադառնալու են իրենց հայրենիք, թողել են տունն ու հեռացել։ Միլիոնների երազած հայրենիքը անվանվեց պատմական։ Վրաստան-Թուրքիա սահմանը հատելուց հետո առաջին մեծ քաղաքը, որ դիմավորում է ճանապարհորդին, Կարսն է։ Հենց սկզբից հասկանում ես, որ այստեղ միայն ավերակներ չեն, ինչպես կարծում են մեզնից շատերը։ Հարմարավետ փոքրիկ քաղաք իր ուրույն դիմագծով, նեղ ու երկար փողոցներով։ Հատկապես տպավորիչ է գիշերվա լույսերի ներքո մտնել Կարս։ Գիշերային քաղաքի պատկերը ամբողջացնում է Բերտի նոր տեսքը։ Գիշերային Կարսը իրոք գեղեցիկ է։ Բայց երբ բացվում է լույսը, միայն այդ ժամանակ սկսում ես հասկանալ, թե իրականում ինչպիսին է այն։ Ինչպես տարածաշրջանի բոլոր քաղաքներում, Կարսը նույնպես ունի հին և նոր թաղամասեր։ Հին քաղաքը տարածվում է Բերտի շուրջը։ Հին թաղամասի բնակիչները հայերն են եղել։ Նրանք ապրել են փոքրիկ երկհարկանի տներում։ Իհարկե, դժվար է այսօր հայկական թաղամասի լիարժեք կոլորիտ զգալ Կարսում, քանզի հայկականն այստեղ միայն ավերվածն է մնացել։ Կարսը քարե պարսպով ամրացված բնակավայր է եղել։ Կար պալատական միջնաբերդ, արվարձաններ, հրապարակները փոքր էին, պատահական ձևի, կային իջևանատներ, բաղնիքներ, եկեղեցիներ, իսկ այսօր հայկական ինչ կա Կարսում։ Համընդհանուր մսկիտների շարքում փորձում ես գտնել հոգուդ հարազատ ինչ-որ բան։ Չէ՞ որ դու մի քաղաքում ես, որը դարեր շարունակ Հայաստան է եղել։ Միթե պատմությունն այդքան դաժան է եղել։ Միթե օտարը, հաստատվելով այստեղ, իսպար ջնջել է քոնը։ Սեփականը գտնելու դեգերումներն ակամայից տանում են նրա մոտ սրբությամբ օծված մի վեհություն, մեծ, շքեղ, հզոր, ամեն ինչ այնքան չնչին է նրա կողքին, և անգամ դու ինքդ։ Իսկ նա կանգնած է լուռ ու անվեհեր, ու կարծես միայն արհամարանքն է փրկում նրան շրջապատող իրականությունից։ Այսպիսին է Սուրբ Առաքելոցը, Կարսի մայր եկեղեցին։ Կարսի ամեն նոր տիրոջ համար Առաքելոցը ծառայել է մեկ որպես մզկիթ, մեկ որպես եկեղեցի։ Այն կառուցել է Աբաս առաջին Բագրատունին 10-րդ դարում, երբ մայրաքաղաքը Շիրակավանից տեղափոխեց Կարս։ Եկեղեցին առաջին անգամ 1579 թվականին է վերածվել մզկիթի։ Այսօր էլ այն գործող մզկիթ է, բայց փառք տիրոջը, ոչ մի ճարտարապետական փոփոխության չի ենթարկվել։ Եկեղեցին իր վրա կրում է Բագրատունյաց արքաների զինանշանը և առաքյալների պատկերները։ Միայն արտաքին տեսքի նկարագրությունը բավական չէր լինի Առաքելոցը լիարժեք ներկայացնելու համար։ Սուրբ Առաքելոցը հասարակ եկեղեցի չէ, այլ հայկական ոգի, որն իր մեջ ամփոփում է մահմեդական իրականություն։ Ուստիկար խնդիր, մզկիթ դարձած եկեղեցին արգելվում էր նկարահանել ներսից, ներս մտնել անհրաժեշտ էր, քանի որ մենք ուզում ենք հասկանալ, ինչ է զգում Առաքելոցը իր համար այդքան օտար աշխարհում։ Մեզ խնդրեցին հանել կոշիկները։ Առաջին պահին, երբ ոգևորությունն է տիրում հոգուդ, նման խնդրանքն անհասկանալի է։ Մի պահ անց գիտակցում ես, չէ՞ որ Խաչաձև կենտրոնագմբեթ այդ կառույցը մզկիթ է, իսկ մզկիթը մտնում են ոտաբոբիկ։ Մենք հանեցինք կոշիկները, խաչակնկվեցինք և մտանք ներս։
Եկեղեցին ներսից նկարահանեցինք գաղտնի, որպես արդյունք դուք տեսնում եք բացառիկ կադրեր, որոնք կարող է երբևէ չարձանագրվեին։ Մոլլան պատմեց, որ եկեղեցին երկար ժամանակ լքված էր ու ծառայում էր որպես խոտի ամբար։ Իրենք որոշել են մաքրել տարածքը և մսկիտ դարձնել։ Նա այնպիսի ոգևորությամբ էր պատմում, ասես մեծ հերոսություն են արել։ Հետո էլ մեզ հարցրեց, ինչն ավելի լավ կլիներ, որ կառույցը մատնվեր ամայության, թե որ այսօր գործում է ու խնամվում, ինչ տարբերություն, մսկիտ է, թե եկեղեցի։ Այս հարցով նա ապարդյուն ջանում էր մեր մեջ համախոհներ գտնել։ Է, Մոլլա, տարբերությունը մեզ մի հարցրու, իսկ թե մեզ ես հարցնում, ուրեմն եթե քրիստոնյան եկեղեցում է, նա պետք է աղոթի։ Որոշ ժամանակ պահանջվեց Մոլլային համոզել, որ թողնի աղոթենք, անհավատալի էր։ Մի խումբ քրիստոնյաներ ծնկի իջան մսկիտ դարձած եկեղեցում և հայր մերն ասացին. Եվ թող մեզ սպարտից մեր, որպես եր մեկ թողնուք մերոն սպարտապանած, եր մի տանիրս մեզ իրորձություն, այդ կրկյած մեզ իճարե, զիքոյ արկայություն և զորություն և բարդ Պատմությունը պահել է մեր ազգի նվիրյալ զավակների ծննդավայրերի անունները։ Կարսի պատմությունը պահպանել է Չարենցի անունը։ Սակայն հենց նույն այդ պատմությունը չի նշում, թե որ փողոցում, որ տանն է ծնվել մեր ստեղծագործ հզոր ոգին։ Այդ փաստը նա թողել է մեզ, մտածելով, որ նման բանը չեն մոռանում։ Բայց արի ու տես, այնինչ կհիշեր պատմությունը, մարդիկ շատ հաճախ իրոք մոռանում են։ Այսօր միակ բանը, որ հուշում է, թե սա տուն է եղել, դա վրան գրված բառերն են։ Սաթալակ, այսինքն վաճառվում է։ Տունն ունի իր լեգենդները, դրանք գնում հասնում են Չարենցի մանկություն։ Ասում են, ամեն օր, երբ Չարենցը դպրոց էր գնում, տանից միշտ ուտելիք էր վերցնում ու մի որոշ ժամանակ կանգնում դեպի դպրոց տանող տան դիմացի կամուրջի վրա։ Հետո տանից անհայտացավ անձրևանոցը, այնուհետև մեկ ուրիշ իր։ Այս կամուրջի տակ ապրում էր մի թափառական։ Նրանք ընկերներ էին։ Չարենցն ամեն օր որոշ ժամանակ զրուցում էր նրա հետ, տալիս տանից վերցված հերթական նվերը ու նոր գնում դպրոց։ Շինությունը, որին վայել է թանգարան լինել, այսօր կիսավեր պատերով հլատակ է։ Սենյակներում հին իրերի մնացորդներ են, աղբ ու մոլախոտ։ Հնում կարսը մտնում էր Այրարատ աշխարհի Վանանդ գավառի մեջ։ Նրա առաջին տերերը Վանանդի նախարարներն էին։ Կարսը նրանց գլխավոր բերդն ու նստոցն էր։ 928 թվականին կարսը դարձավ Հայաստանի մայրաքաղաք։ 961-ին մայրաքաղաքը տեղափոխվեց Անի, իսկ կարսը մնաց Բագրատունիների կրտսեր ճյուղի Կարսի կամ Վանանդի ֆյոդալական թագավորության մայրաքաղաքը։ 9-րդ դարից մինչև 13-րդ դարի մոնղոլական արշավանքները Կարսը զգալիորեն առաջադիմեց։ Քաղաքի հարստության մասին լեգենդներ էին պատտում։ Հարստություն ամբարված ծովից ու ցամաքից։ Այդ ժամանակներում է կառուցվել հայտնի անառիկ բերդը։ Կարսը, ինչպես եւ Հայաստանի միջնադարյան շատ քաղաքներ, սկզբում բերդ է եղել։ Եվ հայ պատմիչներն այն հենց այդպես էլ ներկայացնում են։ Բերդ կարուց։ 9-ից 13-րդ դարերում Բերդի շուրջը ծավալվել է քաղաքը, իսկ այն վերածվել է Միջնաբերդի։ Հետագայում պարսկաթուրքական տիրապետության մռայլ ժամանակներում Կարսի հայկական բերդը, որը գտնվում է քաղաքի արևելյան մասում, շարքից դուրս է եկել։ Սակայն թուրքերը, հաշվի առնելով Կարսի սահմանամերձ լինելը, այն պարբերաբար ամրացրել են պաշտպանական նոր կառույցներով։ Ամրակայվող աշխատանքները շարունակվել են այն աստիճանի, որ Կարսը, որպես ամրություն,
19-րդ դարի կեսերին համարվում էր աշխարում հրճակ ունեցող բերդ։ Այսօր էլ բերդը կանգուն է և բաց այցելուների համար։ Այն իր վեհ տեսքով կարծես իշխում է քաղաքի տարածքին և հուշում իր բովանդակ անցյալի մասին։ Ներկայիս կարսը գավառաքաղաք է։ Մեկը մյուսի ետևից շարված են փոքրիկ խանութներ ու թեյարաններ։ Միևնույն իրականության մեջ համադրվում են ժամանակակից կենցաղն ու միջնադարյան ոգին։ Քաղաքում զբոսնելիս կարող եք հասնել հին քաղաքապետարանի շենքին։ Մի պահ ձեզ կթվա, թե Գյումրիում եք։ Այս շենքը Գյումրվա շինությունների կատարյալ օրինակ է։ Միևնույն մոնումենտալությունը, արտաքին նուրբ եզրագծեր ու մի թեթև էլ մռայլություն։ Փողոցում միշտ կհանդիպեք կապույտ շորերով երեխաների։ Դա նրանց դպրոցական համազգեստն է։ Եթե գնաք այդ երեխաների ետևից, ապա նրանք ձեզ կհասցնեն մինչև Կարսի թանգարան։ Այն գտնվում է դպրոցի հարևանությամբ։ Թանգարանի ամենահետաքրքիր ցուցանմուշը անհայտ դուռն է։ Մինչև թանգարանում հայտնվելը, դուռը զարդարող երկու փայտե խաչերը քերվել են դռան վրայից։ Բայց եւ այնպես, դա չէր կարող նվազեցնել այդ ստեղծագործության հանճարը, քանի որ այս դուռը փորագրման արվեստի կատարյալ նմուշ է։ Ամենահետաքրքիրը թանգարանից դուրս է, աջ կողմում։ Այստեղ կա գնացքի մի հասարակ վագոն։ Այս վագոնում է որոշվել Պատմական Հայաստանի ներկա ճակատագիրը։ Որոշում կայացնողները եղել են Քյազմ Քարաբեկիր Փաշան, թուրքական պատվիրակության նախագահը, և Գանեցկին, սովետական պատվիրակության նախագահը, ովքեր 1921-ին հենց այստեղ, այս աթոռի վրա նստած, ստորագրեցին Կարսի չարաբաստիկ պայմանագիրը։ Ու մի ակնթարթում, գրչի մեկ հարվածով մի ամբողջ ժողովրդի ճակատագիր խորտակեցին։ Ռուսաստանի միջնորդությամբ Կարսի պայմանագրով չեղյալ հայտարարվեցին բոլոր նախկին հաշտության պայմանագրերը, որոնք որևէ արտոնություններ էին ընձեռում հայերին։ Թուրքիայի լիիրավ տնորինմանը հանձնվեց Կարսի մարզի և Արևմտյան Հայաստանի տարածքները։ Հայերը զրկվեցին բոլոր իրավունքներից, իսկ Թուրքիան դիվանագիտական մեծ հաղթանակ ունեցավ։ Քաղաքից դուրս գալուց կտեսնեք Հնադարյան եռաթռիչ կամուրջ։ Թեև կամուրջը արձանագրություններ չունի, բայց ամենայն հավանականությամբ կառուցվել է 13-րդ դարում։ Ժամանակակից է բերդի կառուցմանը։ Այստեղ հարևանությամբ կա Բաղնիկ։ Այն ոչնչով չի հուշում իր վաղեմի նշանակության մասին և սիրով բնակավայր է ծառայում տեղի աղավնիների համար։ Կարսում հայկական գտանք այսքանը, իսկ մնացածը անծանոթ էր, օտար ու ոչ մի կապ չուներ այն ամենի հետ, ինչ փնտրում է քրիստոնյա մարդու հոգին իր վաղեմի հայրենիքում։ Կարսից գնում ենք դեպի Անի, հայոց Բագրատունի արքաների փառքի քաղաքը։ Ինչպես գրել է Լեոն, անհետացածների քաղաքը սպասում էր մեզ։ Լսել էինք շատ, բայց իրականը տեսնելու հավատը անիրական էր թվում։ Երկու կողմից մեզ ուղեկցում էր լայն տափաստանը, ամայության մատնված բերրի հողեր։ Այստեղ կա մի բան, որ ստիպում է կանգնել և մի պահ մոռանալ, որ շտապում ես։ Հենց ճանապարհի վրա, դատարկ դաշտի մեջտեղում, կարծես հատուկ Անի այցելող հյուրերի համար կանգնեցված է մի հուշարձան։ Հուշարձանը 1992 թվականին հիմնադրել է Կարսի կառավարությունը։ Այն ուշադրություն գրավող քաղաքական տեսք ունի։ Տողերը, որոնք գրված են հուշարձանի վրա, հուզիչ են, հատկապես եղեռնի արհավիրքները անցած մարդու ժառանգի համար։ Գրությունը պատմում էր, թե ինչպես են հայերը ռուսական զորքերի նահանջի ժամանակ մտել թուրքական գյուղերից մեկը և կոտորել թուրքերին։ Բարերը կարծես հանված լինեն հայոց պատմությունից, հայոց պատմության դարասկզբյան իրադարձություններից։ Միայն գլխավոր դերակատարներն են տեղերով փոխված։ Նման բան տեսնելով հասկանում ես, որ եթե ինչ-որ մարդիկ մտածում են, թե այս կերպ կարելի է ջնջել իրական պատմությունը, ապա նրանք սխալվում են։ Փաստերը կեղծելու նման փորձեր անիմաստ են, քանի դեռ դու գիտես ու հիշում ես քո պատմությունը։ Առջևում Անին է։ Մինչև Բերդը մտնելը ճանապարհորդին ևս մեկ փորձություն է սպասվում։ Ճանապարհը տանում է քրդաբնակ դարձած փոքրիկ հետամնաց գյուղերի միջով, որտեղից և սկսվում են Անիի ավերակները։
պատերի մեջ հարազատ մասունքներ ես տեսնում։ Հետո հասկանում, որ քաղաքիդ մարմնի կտորներն են, որոնք կարծես շնչահեղձ են լինում այդ անտաշ ու կոպիտ շինությունների մեջ սեղմված։ Տեղի բնակիչները իրենց քարակտոր հյուղակները կառուցելու համար ավելի լավ շինանյութ չեն գտել, քան Անիի հուշարձանների քարերը։ Իսկ Անին ևս մեկ անգամ կորցրել է հույսը, թե երբևէ կվերականգնի իր վաղեմի հզոր գեղեցկությունը։ Հայկական Պոմպեան, այսպես են կոչել Անին շատերը, սկսվում է չքնաղ պարիսպներով։ Միայն Անին է, որ կարողանում է լիովին պատկերացում տալ, թե ինչպես է հայը իր ունեցածը պաշտպանել։ Ապացույցը հայոց արքայի հանճարով ծնված պարիսպներն են։ Պարիսպները խրոխտ տեսք ունեն, ճիշտ այնպես, ինչպես իրենց կառուցողներ՝ Սմբատ II տիեզերակալ Բագրատունին։ Նա 8 տարվա ընթացքում իր անվանը հարիր մի շինություն է կանգնեցրել, այնքան չքնաղ, որքան և ամուր, որը հենց իր անունով կոչվել է Սմբատաշեն։ Քաղաքի համար այս պարիսպը միայն պաշտպանություն չէր, այլև զարդարանք։ Դեղին, կարմիր, սպիտակ քարերից է շինված հսկան։ Վարպետները հաճախ ամբողջ զարդեր են դրել պատերի մեջ։ Պարիսպը սաստիկ վնասված է, սակայն ամրության ամենամեծ ապացույցը տալիս է ավակ դուռը, Անիի գլխավոր մուտքը։ Նրա պաշտպանության համար երկու կողմից 3 հարկանի աշտարակներ են բարձրանում։ Երբ մտնում ես ներս, թվում է հիմա կտեսնես Սուրբ քաղաքը, սակայն սկզբից պետք է խոնարհվել Բագրատունիներին։ Պարիսպի երկրորդ շարքի վրա, հենց մուտքի դիմաց, Բագրատունյաց տոհմի զինանշանն է, վազող առյուծը։ Նա այստեղ է կանգնել, որպեսզի մտնողն իմանա, թե ում հետ գործ ունի։ Մի քանի քայլ արևմուտք գնալուց հետո ամբողջ Անին միանգամից քո առջև է։ Կամարակապ մուտքի տակից բացվող պատկերը գեղանկարի նման է։ Բարդ կյանք է ունեցել Անին, պատկանել է արքաների, որոնց չսիրել չէր կարող, Բագրատունիներ, Զաքարյաններ, Պահլավունիներ, անուններ, որոնք համարժեք են Անիի երջանկությանն ու մեծ սիրուն, բայց իշխել են նաև բռնակալներ ու մատել է ամբողջ հոգով։ Երբ 977-ին Սմբատ II-ը գահ բարձրացավ, Անին դեռ պատանի մայրաքաղաք էր, նրա հայրը Աշոտ ողորմածն էր, որ 961-ին Անին դարձրեց մայրաքաղաք և օծվեց որպես առաջին թագավոր։ Աշոտը պարիսպ քաշեց Միջնաբերդի շուրջը, որով էլ սահմանափակվում էր քաղաքը։ Սակայն Անին աճում էր ոչ թե օրով, այլ ժամով։ Շուտով կարիք եղավ մեծացնել այն, ինչպես ասում է Մատթեոս Ուռհայեցին, իր հոր գործը շարունակելով Սմբատը մի նետ ընկեց հեռավորության վրա, կառուցեց ներկայիս պարիսպը և մեծացրեց քաղաքը։ Անին զարդարելու հիմքը նա դրեց։ 8 տարի տևած շինարարությունից հետո Սմբատը իր նոր բացված քաղաքում մայր եկեղեցու հիմքը գցեց։ Թագավորական ճոխությունը բավական չէր լինի, անհրաժեշտ էր մեծ տաղանդ։ Անին ծնել էր նման մեկին, ում անունն էր Տրթատ։ Ճարտարապետի մտքի թռիչքի արդյունքն է Սուրբ Կաթողիկեն։ Եկեղեցու կառուցումը տևել է 20 տարի։ Սմբատը Տրթատին հանձնեց իր եկեղեցու շինությունը, բայց հենց սկզբում էլ մահացավ։ Գործի գլուխ կանգնեց նրա հաջորդի, Գագիկ շահնշահի կինը, կատրանի դեթագույին։ Մի ավանդություն կա, թե իբր եկեղեցու միտքը կատրանի դեին տվել է երազում հրեշտակը, խոստանալով, որ կոգնի շինարարությանը և շինարարներին, խոստանալով մնալ մինչև այն ժամանակ, երբ արաբները կտեսնեն Քրիստոսի գալուստը։ Երազ, բայց ով գիտե, գուցե այսօր հրեշտակը դեռ մնում է կատրանի դե եկեղեցում, գուցե հենց նրա շնորհիվ է, որ 900 տարում
տաճարին չկարողացան ծնկի բերել։ Սուրբ կաթողիկեն և կանգունը և կիսամեռ։ Հեռվից իր կատարյալ ուրվագծով նա վեհ է ու հզոր։ Մոտիկից երևում են նրա վերքերը։ Ամենազարհուրելին արևմտյան կողմից բացված ճեղքն է։ Թվում է, այդ վիրավոր անկյունը այլևս չի կարողանում կապ պահպանել երկու պատերի միջև։ Մի թեթև պատահականություն և աղետ կգա ավերակների թագուհու գլխին։ Երբ մտնում ես ներս, աչքերը լրացնում են բոլոր ձայները։ Խոսքերն անկարող են որևէ բան ասել։ Ամենատաղանդավոր նկարիչն անգամ ի վիճակի չէ փոխանցել այդ կամարների թռիչքը լույսի ու ստվերի խաղը։ Միայն աչքը դա պետք է տեսնի։ Տրթատն ամենուր է։ Նա զարդերի ճոխության մեջ չի ուզեցել արտահայտել իր գաղափարը։ Զարմանալի պարզություն է տիրում այս չորս պատերի մեջ։ Վեհությունը հենց այդ պարզության մեջ է։ Այն իր ոգեղենությամբ հափշտակում է մտնողին։ Չորս սյուները և դրանք միացնող կամարները օդային կերտվածքի տպավորություն են հաղորդում։ Աչքը գերողը զարդերը չեն, այլ գծերը, պատերի ու կամարների ներդաշնակությունը։ Անկասկած տպավորությունն էլ ավելի վեհաշուք էր, երբ պատերի վրա բարձրանում էր գմբեթը։ Այժմ նրանից հետք չի մնացել։ Միայն բացված անցքի չափսերը հուշում են, որ այն մեծ էր ու շքեղ։ Իսկ ժամերգությունը քահանան չի կատարում, այլ անցքի վրա շարված անեծի թռչունները։ Առասպելն ասում է, թե Անիում 1001 եկեղեցի կար։ Դա մի թիվ է, որ նրևելքում գործածվում է մեծ բազմություն ցույց տալու համար։ Առասպելն առասպել, բայց որ Անիում եկեղեցիներ շատ կային, դա հաստատ է։ Մեկը մյուսից գեղեցիկ, մեկը մյուսից հանճարեղ։ Շինարարական արվեստը փայլեցնում էր և փոքրիկ եկեղեցիները։ Ապացույցը Սուրբ Փրկիչն է։ Ավելի ճիշտ այն, ինչ նրանից մնացել է։ Այսօր կանգուն է նրա 1/3-ը։ Այն փալվել է հիմքից։ Ընդհանուր հորինվածքը այնքան միասնական է եղել, որ անգամ մեջտեղից կիսվելուց հետո էլ գմբեթը լիովին չի քանդվել։ Սուրբ Փրկիչը Անի երջանիկ օրերում մեծ հրճակ ստացած Պահլավունի տոհմի իշխանական հուշարձանն էր։ Այն կառուցել է ապլղարի Պահլավունի մարսպանը 1035 թվականին։ Արձանագրությունները վկայում են, որ իշխանն այստեղ ուներ մի հապարանք, որը նվիրեց իր եկեղեցուն։ Մի ուրիշ բարերար զանգակատուն նշինել։ Եկեղեցին ունեցել է նաև ամառային և ձմեռային գավիթներ, բայց այդ ամենից ոչինչ չի մնացել։ Եկեղեցու ներս այնքան էլ հեշտ չէ մտնել։ Ավերված մասի քարերը թափվել են ներս։ Պատերը լիովին նկարազարդ են։ Երբ հայացքդ բարձրացնում ես վեր, կապույտի մեջ արված սրբապատկերները մերվում են ամպերի հետ ու թվում է, աստվածաշնչյան կերպարները ոչ թե պատերի վրա են, այլ երկնքում։ Սուրբ Փրկչից թեքվենք հարավ, բացվում են Անիի ձորերի տեսարանները։
Ձորի պրանքին փրված է մի փոքրիկ հրապարակ։ Այստեղ կա զարմանալի գեղեցիկ եկեղեցի։ Սա Սուրբ Լուսավորիչն է, Տիգրան Հոնենցի եկեղեցին։ Դրսից էլ, ներսից էլ այնքան զարդարված, որ թուրքերն անվանում են Նախշել Քիլիսե, զարդարուն եկեղեցի։ Մայր եկեղեցու փոքրիկ պատճեն է։ Դեռ չմոտեցած այցելուին գրավում են ծանոթ մեղմ գծագրությունները, նույն բարակցություններն ու նուրբ կամարները։ Ավելացված է միայն հարուստ քանդակագործություն։ Ներսից եկեղեցին նույնպես լավ է պահպանվել։ Այն ամբողջովին նկարազարդված է։ Պատերը, առաստաղը, անգամ գմբեթը։ Պատկերված են քրիստոնեական տեսարաններ։ Պատկերների դեմքերը տեղ-տեղ քերված են։ Միտեղ Քրիստոսի աչքերը փորված են։ Սա կրոնական ատելության դրսևորում է։ Նկարները հույն վարպետների գործեր են։ Այդ մասին վկայում են պատերի հունարեն գրառումները։ Կան նաև այլ արձանագրություններ, որոնք առիթ են տվել կարծելու, թե Հոնենցի եկեղեցին բյուզանդացես կառույց է։ Բայց չիմացությունից առաջացած այդ կարծիքը հոդս է ցնդում հայերեն արձանագրությունների շնորհիվ, որոնցում ամենայն մանրամասնությամբ ներկայացված է կառուցման պատմությունը։ Դրանցում ասվում է, որ Սուրբ Լուսավորիչը կառուցել է այս կողմերի եկեղեցիների բարերար Տիգրան Հոնենցը։ Հոնենցի եկեղեցին միայն մարդը չի զարդարել։ Դուրս գալով նրա հարկի տակից, հայացքը ծառում է անծայրածիր բնության տեսարանից։ Գալի ձորն է սա։ Ախորյանի կիրճը հրաշագեղ տեսք ունի այստեղից։ Այդ պահին հասկանում ես, որ բացի կարողությունից, Հոնենցը նաև բացառիկ ճաշակի տեր է եղել։ Բացի հողի վրա փռված քաղաքից եղել է նաև Ստորգետնյա և Քարայրային Անի։ Այդ երկուսը տարբեր են։ Քարայրային Անին երևում է և փռված է ամբողջ կիրճի տարածքում, Գալիձորից մինչև Ծաղկոցաձորի խորքերը։ Իսկ Ստորգետնյա Անին այսօր անհայտ է ու աներևույթ։ Նրա գոյության մասին վկայում են միայն տարբեր ականատեսների վկայություններ։ Ի տարբերություն Ստորգետնյա Անի, Քարայրային Անին մինչև վերջին ժամանակները բնակեցված է եղել։ Այն ինքնին մի ամբողջ քաղաք էր։ Քարայրներում փորված են տարբեր տեսակի բնակարաններ, բազմաթիվ ու բազմատեսակ խանութներ, անգամ մի ամբողջ թաղամաս շուկա է եղել։ Քարայրափոր եկեղեցիներ են եղել։ Այստեղի լեռների փխրուն կառուցվածքը շատ դյուրին է դարձրել մարդու գործը։ Նա փորել է ու շենացրել։ Եղել են ինչպես հարուսների բնակարաններ, մի քանի սենյակներով ու հարկերով, այնպես էլ աղքատների տներ, որոնք մի մեծ անշուկ խորոչ են ներկայացրել։ Սենյակները բացվել են անգամ մեկը մյուսի միջից։
ներսը լուսավորել են փոքր, կլոր փորված պատուհանները։ Որքան տարբեր կենցաղով են ապրել այս մարդիկ միևնույն հարկի տակ, շքեղ ու վեր սլացող կառույցների կողքին լեռների խորշերի մեջ։ Մայր տաճարից հյուսիս արևմուտք մեն-մենակ կանգնած է մի եկեղեցի, որն անկասկած անիում յուրաքանչյուր շրջողի ուշադրությունը կգրավի։ Ուշագրավ է եկեղեցին գլխավորապես այն պատճառով, որ կործանման այս աշխարհում ամուր է պահել իր ամբողջությունը։ Սա ապուղամրեց Սուրբ Գրիգոր եկեղեցինը։ Անիի հնագույն շինություններից մայր տաճարից էլ հին է։ Ապուղամրեցը չունի զարդանախշերի, հյուսվածքների, քանդակների ճոխություն, որով կարող ենք հիանալ օրինակ Հոնենցի եկեղեցում։ Դրա փոխարեն կարելի է տեսնել բարակ ու նուրբ քիվեր, կամարակապ դռներ ու պատուհաններ։ Եկեղեցին մինչև գմբեթի ծայրը պահպանված է։ Սա ծխական եկեղեցի չէր, այլ մի մատոր, տոհմական գերեզմանատան մեջ, պահլավունի իշխանական տոհմի։ Բայց երբ է այն կառուցվել, արձանագրությունները լռում են այդ մասին։ Մենք կանգնած հիանում էինք Անիի տեսարաններով, մտաբերում նրա փառքը, ակամա ժպտում, մի պահ անց տեսնում իրական պատկերը, նրա պատառոտված մարմինը ու ցասումի պորտկումից ատելության զգացումով համակվում այն գազանների հանդեպ, ովքեր հոշոտել էին Անին։ Այդպես շարունակ մեկը մյուսին հաջորդում էին տարբեր մտորումներ, իսկ հեռվից գալիս էին ինչ-որ հնչյուններ։ Ձայնը գնալով ուժեղանում էր, շուտով հեղինակն էլ երևաց։ Քուրդ հովիվ էր, երգում էր իր համար ու այծերին արածացնում։ Այնքան տարբեր էին նրա երգն ու քաղաքի պատկերը, այնքան օտար, որ մի պահ դադարում էր մտածել ու փորձում հասկանալ, թե ինչ կապ ունեն նրանք միմյանց հետ, որ մեղքի համար է Անին պարտավոր դիմանալ։ Իսկ հովիվը առիթը բաց չթողեց և որոշեց մեզ վաճառել մեր հողից գտած հնագույն զարդի մնացորդը։ Բիտմիշիմ, թուչամիշիմ գյազլարինդը։ Ведь шинди? Так. Лёш, да? Ты сидел мне там сыра? Бах, бурасы да бах, шей. Бах, бурно, делич бурдан. 2 миллион вер, бір сигара алим бұны сен. Сигарет, бен сигарет, бурасы. Окей? One, two, 2 milyon. Her gün bir yana düşer, her gün bir yana düşer vay. Ağam olasan Ömer Paşa'm olasan. Gak Kaşem Nesa, Gagik Arkayı Yekeğetin. Այս ձևը գոյություն ուներ Հայաստանում, և նրա ամենագեղեցիկ և հրաշալի օրինակն է Վաղարշապատի Զվարթնոց տաճարը, որ կառուցել է ներսը շինող կաթողիկոսը 7-րդ դարում։ Ասողիկը պատմում է, որ Գագիկ առաջին թագավորը հիացած Վաղարշապատի տաճարով, որն այդ ժամանակ արդեն ավերակ էր դարձել, սկսեց նույն ձևով և ճարտարապետությամբ մի եկեղեցի կառուցել Անիում։ Ներսը շինողի եկեղեցին նվիրված է Գրիգոր Լուսավորչին։ Գագիկն էլ վերջացնելով շինարարությունը նույն անունը տվեց իր եկեղեցուն։ Իսկ ժողովրդի մեջ այն ստացավ Գագկաշեն անունը։ Ասողիկը մեծ ոգևորությամբ խոսում էր Գագիկի եկեղեցու գեղեցկության մասին։ Չնայած Գագկաշենը գրեթե Զվարթնոցի կրկնօրինակն է, սակայն կառուցման մեջ կան տարբերություններ։ Զվարթնոցի ճարտարապետը ճնշում սպառնացող հատվածներում թեթև ավազակ հար է օգտագործել, իսկ Գագկաշենում հրաբխային սովորական քարերով են ծանրաբեռնել կառույցը։ Գուցե հենց դա է պատճառը, որ կառուցումից ընդամենը 10 տարի անց այն սկսեց մեջտեղից ճեղքվել, և կարիք եղավ ամրակայող կցակառուցներ ավելացնել։
Սակայն դա էլ չօգնեց։ Առաջին երկրաշարժի ժամանակ կառույցը լիովին փլվել է, իր մեջ թաղելով եկեղեցում աղոթող մարդկանց։ Գագիկն այնքան է շտապել իր երկրում ունենալ հանճարեղ զվարթնոցի օրինակը, որ ջանք չի թափել մեծ ուշադրություն հատկացնել ամրությանը։ Մասկիթը, ինչպես բնորոշել են այս շինությանը անիայցելած շատ գիտնականներ, գտնվում է միջնաբերդի ճանապարհի վրա, ձորի բերանին։ Որպես պաշտպան այցելուին նախ դիմավորում է աշտարակը, որը մինարետ է եղել։ Ավերը ներեխուժել արևմուտքից, նա ոչնչացրել է արևմտյան պատը, բաց է արել շինության ներսը։ Մասկիթ անունը շինությանը դրոշմել է բարձր աշտարակը։ Այսօր էլ բաց է այն ճանապարհը, որով մոլլան բարձրանում էր աշտարակի գլուխը և այնտեղից կանչում իսլամի աստծուն։ Բայց որքանով էր դա մահմեդական սրբազան տուն։ Այն հատվածը, որտեղ մինարեն կպած է բուն շինությանը, ցույց է տալիս, որ նրանց մեջ հսկայական տարբերություն կա։ Սա մի փառավոր դահլիճ է, որի վայելչությունը կազմում են երեք շարքսյուները և նրանց վրա տարածված կամարների շարքերը։ Կարծում են, որ սա դատարան է եղել։ Քանդված հատակի տակից բացված անցքը վկայում է, որ ներքևում էլ կա մի հարկ, որտեղ երևում են մութ սենյակները։ Նրանք կարծես ասում են, որ բանտարկյալների համար են կառուցվել։ Իսկ մսկիթ այն դարձել է ավելի ուշ, երբ անհրաժեշտ է եղել անին զավթողներին։ Միայն մարդը չի զարդարել այս հարուստ կառույցը, զարդարել է նաև բնությունը։ Կամարների տակ ներքևի պատուհաններից տեսարան է, որ ուրիշ այլ տեղ չես տեսնի։ Սա անիից հիշվող ամենատպավորիչ պատկերներից մեկն է։ Ախուրյանն է, վճիտ ու արագասլաց, կյանք ավետող մի թարմ հոգի, որքան հրաշալի է նա մահվան այս կիրճում։ Ուղիղ պատուհանի դիմաց գետի երկու կողմում վեր են բարձրանում քանդված անճոռնի ու անհեթեթ ձև ստացած պատեր։ Անհնար է հավատալ, որ դրանք անիի հռչակավոր երկհարկանի կամուրջի մնացորդներն են։ Անցյալում այն լայն ու հաստատուն է եղել։ Կարծում են, որ կամուրջը երկու հարկ է ունեցել, մեկը հետնյոտների համար, մյուսը անասունների։ Դա շատ հավանական է։ Երթևեկությունը այս կողմերում շատ մեծ պետք է լիներ, որովհետև չկար մեկ ուրիշ տեղ, որով անից դեպի հարավ ընկած երկիրը հաղորդակցություն ունենար մայրաքաղաքի հետ։ Անհայտացածների քաղաքում արդեն երեկո էր, երբ իջնում է մթնշաղը և ստվերները սկսում են թաքցնել քաղաքի վերքերը, կարծես դարերը մի քանի ակնթարթում ետ են գնում, և անին դանդաղ վերականգնում է իր վաղեմի հզոր դիմագծերը։ Նա դառնում է ավելի մտախոհ ու ինքնամփոփ։ Լռում է պատերի շշուկը, և հասկանում ես, որ հիմա նրան մենակ է պետք թողնել։ Նա պետք է վերհիշի անցյալը, գնահատի իր փառքի մեծությունը, որպեսզի կարողանա վերապրել ներկայում սպասվող հաջորդ օրը։ Արարատը տեսնելը յուրաքանչյուր հայի համար մի մեծ երազանք է, բայց այն, ինչ տեսանք մենք, անգամ երազել հնարավոր չէ։ Խոր գիշերվա մթության մեջ մտանք դողու Բայազետ։ Արագ անցանք քաղաքը ու սլացանք Արարատին ընդառաջ։ Եվ ահա, կատարյալ մթության մեջ զգացինք, որ Արարատը մեր առջև է։ Ո Աստված, որքան շքեղ է նա իր կատարյալ մեծությամբ ու լույսնի լույսի ներքո։ Երբ կանգնած է հենց քո առջև ու վեհ լռությամբ նայում է աչքերիդ մեջ, մի պահ բոլոր բարերը լռեցին և ապշանքը սառեց օդի մեջ։ Սակայն Արարատը մեզ հեշտ չհանձնվեց։ Երբ լույսը բացվեց, նա չկար։ Փոխարենը ճերմակ ամպերի խիտ շարքեր էին, որոնք մեղմ լողալով նրա ալեհեր բարձունքի վրայով ոչ մի հույս չէին տալիս, թե երբևէ պատրաստվում են հեռանալ այդտեղից։
Այո, եթե դուք եկել եք այստեղ, դա դեռ չի նշանակում, որ պատիվ ունեք տեսնել արքային։ Երկու օր անց ամպերը լուր հեռացան, իսկ նա մնաց մեզ հետ։ Երբ հագեցանք հեռվից բացվող նրա վեհապար տեսքով, նա մեզ իր մոտ կանչեց։ Երբևէ երազել եք լինել Արարատի վրա, պատկերացրել եք, որ այդքան մոտիկից կարող եք տեսնել նրա դիմագծերը, պարկել նրա գրկում ու զգալ նրա շնչառության ջերմությունը։ Եթե այո, ուրեմն ասել, ինչ էինք զգում ավելորդ է։ Մեքենայով Սարը կարող եք բարձրանալ մինչև կեսը, իսկ մյուս կեսը արդեն լուրջ գործ է, որը կարելի է գլուխ բերել միայն մասնագետի օգնությամբ առնվազն 2 օրում։ Վերջում երկնքից թափվեց անձրևը, հոգիներից մաքրեց կուտակված փոշին, ծիածանի գույները լցրեց գագաթին ու մեզ համար մաքուր ճանապարհ բացեց։ Սա նշանակում էր, որ արքայի մտորելու ժամն է։ Մինչև 14-րդ դարը հայկական քաղաքը կոչվել է Դարոյնք։ Ենթադրվում է, որ Բայազետ է վերանվանվել ի պատիվ Օսմանյան սուլտան Բայազիդ առաջինին։ Այսօր Բայազետը միանշուկ փոքրիկ քաղաք է, սահմանափակ փողոցներով ու անիմաստ հերթականությամբ շարված խանութներով։ 1920-ական թվականներին, դատարկ դաշտի վրա, երևի հենց դա է պատճառը, որ այստեղ չես զգա այն ոգեղենությունը, որ կար մյուս քաղաքներում։ Բայազետի հեղինակները ոչ թե հայեր են, այլ թուրքեր, որոնք կառուցել են քաղաքը սովետական իշխանության ժամանակաշրջանում։ Իսկ մեր Դարոյնքը գտնվում է ավելի հեռու, քաղաքից դուրս, և փռված է եղել Բերթի շուրջը։ Բերթն այսօր միակ բանն է, որ հուշում է անցյալում հայերի ներկայության մասին։ Անգամ ամրոցը լիովին հարազատ չէ։ Կառուցել են հայերը, սակայն դարերը տարբեր ազգերի վերակառուցումներ ու վերափոխումներ են ավելացրել։ Այսօր պատերն իրենց մեջ տարբեր ժամանակագրական շերտեր են ամփոփում, որոնք միաձուլվել են իրար ու դարձել բնությանը հավասարված մարդու ուժի մի հուշկու կիսամեռ ապացույց։ Բերթի կողքին հայկական Դարոյնքի տարածքում է գտնվում այսօրվա Բայազետի հայտնի տեսարժան վայրերից մեկը, մեծ համբավ ունեցող Իսակ Փաշայի պալատը։ Պալատը կառուցել են հայ վարպետները։ Այս պալատը սքանչելի գեղեցկություն ունի, իր մեջ ունի ամեն անհրաժեշտը, ինչ հարիր է իրական իշխանին։ Երբ մտնում ես ներս, սկզբից ընդարձակ բաց երկնքի տակ տարածվող նախասրահ է։ Աջ կողմում դատարանն է։ Դատարանից պատուհաններ են բացվում դեպի ներքև, նկուղում գտնվող զնդանը։ Զնդանները երկու տեսակի էին։ Մեկում մեղավորները պահվում են ժամանակավոր, մյուսը փակվում էր բոլոր կողմերից և միակ մուտքը դեպի ներս բացվում էր դատարանի դահլիճից, մի քանի մետր բարձրության վրա։ Երբ վճիռը լինում էր մահ, դատապարտվածին հենց դահլիճում այդ անցքից նետում էին դեպի զնդանը ու մոռանում նրա մասին։ Նախասրահից բացվում է մուտքը դեպի մեկ այլ սրահ։ Այստեղ անցնում էր արքայի ժամանցը։ Սա պորտապարի սենյակն է։ Ձախ կողմից պատերը զարդարել էին հայլիները, որոնք կրկնապատկել են տեսարանը։ Աջ կողմի բաց պատուհաններից ծառաները մատուցել են անուշահամ ուտելիքներ։
օրտապարը, արքայի համար պարել են նրա 36 կանայք։ Նրանք ապրել են հատուկ իրենց համար նախատեսված սենյակներում։ Սենյակները տարածված են ամբողջ պալատով և կառուցված բացառիկ նրբությամբ։ Առանձին ուշադրության է արժանի Փաշայի սենյակը։ Այն սկսվում է նախասրահով, որտեղ նրան սպասել են կանայք։ Այստեղ պահվել է Փաշայի հագուստը։ Պատի մեջ փորված այս հատվածը ծառայել է որպես միջնադարյան պահարան։ Մեզ փորձեցին հավատացնել, որ այս պալատը եզակի է, քանի որ աշխարհում առաջին ջրամատակարարման համակարգ ունեցող շինությունն է։ Մինչդեռ հայտնի են բազմաթիվ առավել կատարելագործված ջրամատակարարման համակարգեր, դեռևս արարատյան թագավորության ժամանակաշրջանից։ Տաք, սառը ջուր, ինչպես նաև զուգարան պալատի երկրորդ հարկում, կոյուղու սեփական համակարգով։ Սա է զուգարանը։ Փաշան նստել է այստեղ և հիացել դիմացից բացվող տեսարանով։ Արարողության համար, հատկապես երբ խոսքը Փաշայի մասին է, տեսարանը շատ կարևոր պարագայ է։ Բայազետում կա հուշանվերների խանութ։ Իրականում դա գորգերի մի կատարյալ ցուցահանդես է։ Այստեղ գորգեր կան ամբողջ աշխարից։ Կան նաև հայկական գորգեր։ Մեր առջև փռեցին Ղարաբաղյան նախշերով զարդարված մի նմուշ։ Ցուցադրությունն ինքնին կատարյալ արվեստ է։ Խանութի տերերը մեծ վարպետությամբ ձեռքի մեկ շարժումով հավաքում, բացում, տեղափոխում են գորգերը։ Հայկական նմուշներից ամենատպավորիչը այս մեկն էր։ Այն պատկերում է հայ կնոջ և հատ-առ-հատ հայերեն այբուբենի բոլոր տառերը։ Տանտերերը մեզ համար իրենց ազգային թեյը պատրաստեցին, մեծ ոգևորությամբ զրուցեցին մեզ հետ ու հրաժեշտ տվեցին։ Ծրագրով նախատեսված հաջորդ կանգառը Բերկրինը, ավելի ճիշտ Բերկրիի ջրվեժը։ Եթե փորձեք գտնել այն քարտեզի վրա, կարող եք անակնկալի գալ, որովհետև քարտեզի վրա Բերկրի չկա։ Փոխարենը կա Մուրադիե կոչվող բնակավայր, որն էլ հենց ձեր որոնած տարածքն է։ Այսօր Բերկրին ունի նոր տերեր ու նոր անուն՝ Մուրադիե, իսկ ջրվեժն էլ կոչվում է Մուրադիեի ջրվեժ։ Ամեն անգամ այս տարածքի բնության հերթական հրաշքը տեսնելուց կորցրածի ցավն ավելի ուժգին է դառնում։ Ցավն այդ առավել մեծ էր այստեղ, թափվող ջրի տեսարանի առջև։
Բերկրիի ջրվեժից մի քանի կիլոմետր հեռավորության վրա, դժվարամատույց բարձունքին, կամ հիվանք։ Սա Սուրբ Ստեփանոսն է, 15-րդ դարի ծաղկուն գրչական կենտրոնը։ Այստեղից բազմաթիվ ձեռագրեր են հայտնաբերվել։ Անսահման կապույտ, եթերային, բայց իրական, այսպիսի նևանը, քաղաք փրված երազանքի ծովիապին։ Երբ հասնում ես կապույտին, փայլող ջրի արտացոլանքը մի պահ կուրացնում է, իսկ դու ավելի լայն ես փորձում բացել աչքերդ, որպիսի կարողանաս մեկ հայացքի մեջ ներառել պատկերի ողջ հզորությունը։ Կապույտն ամենուր է, և անգամ քո մեջ, ու եթե տեսար գետ մեկ անգամ, այն այլևս երբեք չի հեռանա։ Վանածովը քաղաքի այցեքարտն է։ Այն սկսվում է շատ ավելի վաղ, քան քաղաքը, և վարակիչ հանդարտությամբ ուղեկցում ճանապարհորդին մինչև Վան։ Վանը դա պատմություն է հայոց հզոր մի թագավորության։ Այն կառուցել ու շենասել են հայ ուրարտական արքաները։ Հայտնի է եղել Տուշպավան անունով, մտել է մեծ հայքի Վասպուրական նահանգի Տոստ գավառի մեջ։ Քրիստոսի ծնունդից առաջ 9-րդ դարում քաղաքը հիմնադրել է ուրարտուի թագավոր Սարդուրի առաջինը և դարձրել պետության մայրաքաղաք։ Դամբարանը փակ է և բացվում է միայն այցելուների համար։ Պատերին կարելի է կարդալ ննջեցյալների մասին բազմաթիվ արձանագրություններ, որոնք ի ուրախություն մեզ հնարավորինս պահպանված են։ Նրա պատմությունը բազմաթիվ հզոր արքաների անուններ է պահպանել. Արամե, Մենուա, Արգիշտի, Սարդուրի, Իշպուինի, Ռուսա առաջին, Ռուսա երկրորդ։ Այդ արքաները պետք է որ հավիտյան քնով ննջեին Բերդի դամբարանում, բայց Խուժանի թալանը խաթարել է նրանց հանգիստը։ Այսօր դամբարանը գուցե միայն նրանց հոգիների ապաստանն է։ Տպավորիչ է Վանի Բերդը։ Բերդի հզոր դիմագիծը երևում է քաղաքի յուրաքանչյուր անկյունից։ Այն կանգնած է լայնատարած բարձունքի վրա և աչալուրջ հայացքով հսկում է պատմական քաղաքի հանգիստը։ Ավերակները պահպանել են ամեն ինչ։ Դա մի ամբողջ քաղաք է, նախորոք մտածված բոլոր մանրունքներով։ Բերդն այսօր լիարժեք տուրիստական կենտրոն է դարձված։ Թուրքիայում ներկայացնում են ուրարտական մշակույթ, որն ըստ իրենց մեկնաբանության ոչ մի կապ չունի հայերի հետ, և դրա շնորհիվ բավական գումարներ են աշխատում։ Վանը բաղկացած էր բուն քաղաքից և արվարձաններից։ Քաղաքամեջը գտնվում էր Միջնաբերդի հարավային կողմի հարթավայրի վրա, շրջապատված էր կրկնակի պարիսպներով, որոնք բոլոր կողմերից դարպասներ ունեին։
Բերտից ընդարձակ պատկերեբացում դեպի քաղաքամեջ։ Մի մեծ ամայություն, բազմաթիվ եկեղեցիների, պալատական ու քաղաքային շինությունների ավերակներով։ Քաղաքամեջը Վանի սիրտն էր։ Այստեղ խաչվում էին բոլոր ճանապարհները, այստեղ էր Վանի միտքն ու հոգին, այստեղից դուրս եկած շշուկներով էր տարածվում Վանի փառքը ամբողջ աշխարհում։ Բերտի բարձունքից քաղաքամեջի տեսարանը ամբողջական է երևում, սակայն նայել այդ տեսարանին անհնար է։ Ավերը ոչնչացրել է հռչակավոր քաղաքամեջը։ Երբ արդեն տեսար ամեն ինչ, ճանաչեցիր Բերտի տերերին, նրանց հետ վերապրեցիր իրենց ճակատագիրը, հայացքդ ակամայից հարազատ հանգստություն է որոնում ու գտնում երանելին անծայրածիր կապույտի մեջ։ Աչքերդ ամուր գրկում են սքանչելի հանդարտությունը ու նրան պատմելով հոգուդ ողջ ցավը քեզ իջեցնում ներքև։ Դեպի Սուրբ Կոթող ճանապարհն ավարտվեց մի փոքրիկ քրդական գյուղում։ Վանքն իր աներևույթ սրբությամբ աննկատ է դարձել երեք կողմից շրջապատված անտաշության մեջ։ Վարագավանքը տեր ուներ, մարդ, ով իր հորից ժառանգություն էր ստացել մի ամբողջ ազգի հոգևոր ու մշակութային կենտրոն։ Նրա անունը Մեհմեդ էր։ Մեհմեդը մեզ պատմեց, որ վանքը երկար տարիներ գոմ է եղել։ Նա ասաց, որ վանքն իրեն ժառանգել է հայրը ու դեռ մանկուց սովորեցրել, որ կարևոր չէ, թե ինչ կոթող է, կարևորը դա Աստծո տուն է և հուշարձան, որ պահպանել է պետք։ Նրանք էլ պահպանում էին, հարկ եղած դեպքում խոտ էին պահում վանքում կամ էլ անասուններին, մինչև որ հուշարձանը մաքրելն ու խնամելը եկամտաբեր չդարձավ։ Մեհմեդը մաքրել է վանքը, փայտե դուր դրել, գյուղի կանանց ձեռագործերն է վաճառում։ Վանքի մնացորդն այսօր կոչվում է Եեդի Քիլիսե, յոթ եկեղեցիներ։ Ասում են, այստեղ յոթ եկեղեցի է եղել, հենց այդտեղից էլ առաջացել է անունը։ Ըստ ավանդության ռիպսիմյած գույսերից ռիպսիմեն վաղարշապատ ուղևորվելիս վարագալը ռանստորոտում թաքցրել է իր պարանոցին կրած սուրբ նշանը, խաչապայտի մասունքով Սուրբ Խաչը։ Երբ 653-ին հայտնի է դարձել վարագա Սուրբ Խաչի տեղը, կաթողիկոս Ներսես 3-րդ տայեցին վարագալը ռան վրան կառուցել է Սուրբ Նշան եկեղեցին և հաստատել վարագա Սուրբ Խաչի տոնը։ Պատահականություն էր, թե նախախնամություն, բայց դեպի վարագավանք մեր ուղևորությունը համընկավ վարագա Սուրբ Խաչի տոնի հետ։ Սուրբ Խաչի տոնը մենք նշեցինք յուրովի։ Վաղուց չէր զգացել վանքը խումքի բույրը։ Աղոթքի օրհնությունը պատերի համար դարձել էր հիշողություն։ Երբ հնչեցին շարականի ելևէջները, պատերը զարմանքով արձագանքեցին։ Ամեն։
Վանը ունի երկու սիմվոլ։ Առաջինը անծայրածիր կապույտն է։ Երկրորդը շատ թանկարժեք սպիտակը։ Առաջինը վանալիճն է, երկրորդը վանակատուն։ Քաղաքում կատուներ գտնել հեշտ գործ չէ։ Եթե չեք ուզում բախտի վրա հույս դնել, ուրեմն պետք է գնաք Վանի համալսարան։ Այստեղ մի առանձին շենք է հատկացված վանակատուների բազմացման ու խնամքի համար։ Այս կատուն բացառիկ է, նա ունի տարբեր գույնի աչքեր, կապույտ և կանաչ։ Լիովին սպիտակ է և շատ սիրում է ջրում լողալ։ Նման բան աշխարում ոչ մի տեղ չի գրկվում։ Կարծում են, որ վանակատուները առաջացել են բնական ընտրության շնորհիվ։ Աշխարհագրապես առանձնացված Վանի շրջանում, բազմաթիվ դարեր առաջ, երբ ընտելացվել են վայրի կատուների տարբեր տեսակներ։ Շատ հաճախ դուք կարող եք տեսնել կատուներ, որոնք նույն գույնի աչքեր ունեն։ Ծնված 3-4 ձագերից ընդամենը 1 կամ 2-ն են տարբեր գույնի աչքեր ունենում։ Իսկ մյուսների 2 աչքն էլ նույն գույնի է, կամ կապույտ, կամ կանաչ։ Նույն գույնի աչքեր ունեցողներին բնակիչները սովորական կատուներ են ասում։ Այս կատուները շատ թանկարժ են, և դուրս հանել նրանց երկրից արգելված է օրենքով։ Այսօրվա բնակիչները բացատրում են դա այն հանգամանքով, որ վանակատուն կարող է ապրել միայն այս տարածքում։ Այլ կլիմայի պայմաններում կատուները սատկում են։ Իրականում նրանք չեն ուզում հրաժարվել քաղաքի սիմվոլից և արհեստականորեն փորձում են մենաշնոր պահպանել։ Հատկապես եթե հաշվի առնենք, որ վանակատուն քաղաքի խորհրդանիշն է, հրապարակում դրված է մայր վանակատվի և ձագի արձանը։ Այս կատուների լուսանկարներն ու արձանիկները Վանի ստանելու ամենալավ հուշանվերներն են։ Ով կցանկանար հրաժարվել նման կենդանի գովազդից, չէ՞ որ ամբողջ աշխարից գալիս են Վան այս կատուներին տեսնելու։ Վանում կա գորգերի արհեստանոց։ Գորգերը գործում են բավականին երիտասարդ կանայք, սակայն նրանց արհեստավարժությունը կարելի է նախանձել։ Աշխատանքի մեջ նրանք օգտագործում են ամենաթանկարժեք թելերը։ Յուրաքանչյուր քառակուսում արված կապերի թվով վերջում որոշվում է գորգերի արժեքը։ Որքան հանգույցները շատ են, այնքան գորգը թանկ է լինում։ Մոտիվները բազմաբնույթ են, սկսած հնագույն ժառապատկերներից, պարսկական, թուրքական և հայկական զարդանախշերից, մինչև վանակատվի ու լճի տեսարանները։ Ամբողջ տարածքում փռված են պատրաստի աշխատանքներ։ Գորգերից բացի կան արևելյան ոճի բարձեր, տան հարդարանքի պարագաներ, բոլորը շքեղ ու թանկարժեք։ Ամենատպավորիչը գորգերի ցուցասրահն է։ Օգտագործվող մոտիվներն են Արարատ լեռը, Նոյան տապանը, քոչվոր ցեղերի կյանքը ներկայացնող պատմությունները։ Հայկական գորգեր այստեղ քիչ կան։ Գավառի որոշ գյուղերում ապրող մի քանի հայ ընտանիքների շնորհիվ հայկական գույներն ու մոտիվները պահպանվում են։ Հայկական գորգերի ամենաբնորոշ առանձնահատկությունն այն է, որ օգտագործվում են մեծ նախշեր ու վառ գույներ՝ վարդագույն, կարմիր, կանաչ։ Սա դրանցից մի օրինակ է, առավել բացառիկ օրինակներ էլ կան, սակայն շատ թանկ լինելու պատճառով չեն ցուցադրվում։ Պատմական Հայաստանի տարածքը հայոց ոգու կերտման բնորանն է։ Այստեղ դարերի ընթացքում ստեղծվել ու սերնդե սերունդ փոխանցվել է հայոց ջութազներգությունը, Սասունցի Դավիթ էպոսը։ Մեր ժողովրդի հազարամյա պատմությունը, օտար կեղեքիշների դեմ մղած դարավոր պայքարը ամփոփել է սասունցիների ծնած էպոսում։ Ագռավաքարը, ուր փակվում է էպոսի վերջին դյուցազունը, փոքր մհերը, գտնվում է Վան քաղաքի մոտ, միջնաբերդից 4 կիլոմետր հեռավորության վրա։ Քարն այս հայտնի է Մհերի դուռ անունով։ Այն, որ հենց սա է ագռավաքարը, վկայում է էպոսը։ Ծին առավ, քաշեց եկավ, հասավ Վանամոտ սարի մտակ, մեքար պադահավեդոր, էդ քարին Վանաքար կասեն։ Երբ արդեն աշխարը այնքան չար էր,
որ անգամ ծուցազունը չէր կարող պայքարել, իսկ հողն էլ այնքան փխրուն, որ մահերին ու Քուրքիկ Ջալալուն էլ չէր պահում իր վրա, մահերը թուր կեցակով զարկեց վանի քարին։ Ասաց. «Կանգնի իմ թուր զարնեմ այդ քարին, թե կդրեց, ես չեմ մեղավոր ձեր, թե չկդրեց, մեղավոր ձեր եմ, թուր որ եզար քարին, քար երկու կողմ եմ պեղկվավ»։ Բացեց այն ու մտավ մեջը։ Հայոց հերոսական ոգին փակվեց ագռավաքարում ու ասաց. «Քանի աշխարհ չար է, հողն էլ ղալբը ծեր է, մեջ աշխարհքին ես չեմ մնա, որ աշխարհք ավերվի մեկ էլ շինվի, եբ որ ծորեն եղավ քանց մասուր մի ու գարին եղավ քանց ընգույզ մի, էն ժամանակ հրամանք կա, որ ելնենք էդ տեղեն»։ Մհերի կերպարը ամբողջ հայ ժողովուրդն է։ Այդ օրից հայ հոգին սպասում է իր ժամին, երբ կբացվի ագռավաքարը և նա դուրս կգա օրհասական պահին, իր ողջ ուժը կհավաքի մհերի կերպարի մեջ և կիրականացնի դարերով ժառանգած իր նվիրական երազանքը։ Ճանապարհորդության ընթացքում, բացի ծրագրով նախատեսված վայրերից, մենք մեզ համար բազմաթիվ բացահայտումներ արեցինք։ Վանում դա Սուրբ Թովմասն էր, որը գտնելու ճանապարհին գտանք ևս մեկ եկեղեցի։ Կիսով չափ հողի մեջ թաղված մի շինություն։ Երբ դուրս եկանք ավելի մանրամասն դիտելու, մի քանի րոպեում ամբողջ գյուղը շրջապատեց մեզ։ Բնակիչները, ինչպես ամենուր, եկեղեցին օգտագործում էին խոտ պահելու համար։ Եկեղեցու անունը Գանձակ է եղել, այդպես էլ կոչվել է նաև գյուղը։ Բնակիչները ոգևորությամբ պտտում էին մեր շուրջը, նրանց խոտի ամբարը ինչ-որ մեկի մոտ մեծ հետաքրքրություն է առաջացրել։ Պատերին անկանոն դասավորությամբ պահպանվել էին մի քանի խաչքարեր, հայատարգ գրառումներ և հասարակ զարդանախշեր։ Սուրբ Թովմասը Վանի ափին է, մի ամայի ու հեռավոր բարձունքի վրա։ Ներքևից բացվող պատկերը ավելի է վեհացնում նրա կերպարը։ Տաճարին հասնելը հեշտ չէ, 150 մետր դեպի վեր սլացող դժվարամատույց ճանապարհ է պետք անցնել։ Սուրբ Թովմասի համար արժե հաղթահարել դժվարություններ։ Դա մենք հասկացանք վերևում։ Սա մի ամբողջ վանական համալիր է։ Այդ պատճառով է կառուցված բնակավայրերից հեռու, մարդկանց համար անմաչելի բարձության վրա։ Գուցե իր դիրքի շնորհիվ է խուսափել խուժանի ավերածություններից։ Վանքը խաչաձև գմբետով տիպին պատկանող կառույց է, ունի նախասրահ։ Պատերին բազմաթիվ հայատար կաթողիկոսական հիշատակումներ են արված։ Միաբանները ննջում են վանքի շուրջը փռված գերեզմանում։ Մուտքի դռան բարձրությունը այցելուին ստիպում է խոնարել գլուխը, իսկ դռնից ներս բացվող տեսքը խոնարհել հոգին։ Տաճարն իր ավերվածության ու միայնության մեջ այնքան կատարյալ է, որ թվում է այլ կերպ նա կկործներ իր հմայքը։ Այստեղ ամեն ինչ լուռ է, անգամ աղոթքը, օդում կարծես դեռ սավառնում են ճգնավորների հոգիները։ Վանքի հայացքը քարացել է Վանի հանդարտ պատկերի վրա։ Սուրբ Թովմասի համար Վանը միակ հարազատ էությունն է, որ մնացել է ներկայում։ Պատերն անտարբեր են բոլորի հանդեպ, նրանք իրենց մտքերն ունեն։ Ինչ էլ անես, անհնար է խարխլել այս անսահման անդորը։ Մնում է համբուրել նրան, խոստանալ, որ չես մոռանա նրա դարավոր թախիցը ու դեռ անպայման տուն կվերադառնաս, միայն թե նա քեզ սպասի։
Հետո նորից խոնարել գլուխը ու դուրս գալ աղոթքի բարերը շուրթերին։ Միտքը, հոգին, շնորքն ու համբավը տեսնելուց հետո պետք է զգալ համը։ Վանի համը տարեխն է, միակ ձուկը, որն ապրում է Վանալճի աղիջրում։ Արտաքինից դա փոքրիկ սովորական ձուկ է, սակայն երբ տեղի բնակիչները իրենց հայտնի հնարամտությամբ խորովում են այն, հոտն արդեն բավական է հասկանալու համար, որ արտաքինը խապուսիկ է։ Վանատարեխը մատուցում են միայն լճի ափին գտնվող ռեստորանում։ Արարողությունը սկսվում է դեռ նավի վրա։ Տեղի ձկնորսները գնում են լճի խորքերը և այնտեղից բռնում Վանատարեխ։ Վանատարեխը Վանի կատվի աչքերի գույնն ունի։ Ապա նայեք, այն լինում է կանաչակապտավուն և դեղին։ Այսպիսի գունավորումը պայմանավորված է ձկների կենցաղով։ Կանաչ ձկները ապրում են աղի ջրերում, իսկ դեղինները քաղցրահամ ջրերում։ Տեղի բնակիչները ձկանը ինջի քեփալ են ասում, ինչը նշանակում է բարակ ձուկ։ Տարեխն այստեղ մատուցում են կարմիր բլգուրով և շատ կծու պխպեխով, իսկ ուտում են ձուկը առանց փշերը հանելու։ Պատրաստման պրոցեսը բավականին հետաքրքիր է։ Համեղ ուտելուց ու մի քանի կենացներ ասելուց հետո հայի ոգին պետք է քոչարի զարկի։ Իսկ եթե պարն այդ Վանի ծովի ափին պիտի լինի, ուրեմն աշխարհն էլ կսպասի։ Ու հնչեց զուռնը, խփեց դահոլը, մենք պարեցինք մեր քոչարին, իրենք էլ իրենց։ Երկու ժողովուրդ կողքի շարված պարեցին իրենց պապերից հնուց ժառանգած պարը։ Վանում մնում էր ամենակարևորը՝ տեսնել աղթամարի հրաշքը։ Այդ պահին նախապատրաստվել հնարավոր չէ։ Զգացմունքները չեն կարողանում արձագանքել տեսածի ուժը։ Պետք է պարզապես նավ նստել ու գնալ երազանքին ընդառաջ։ Աղթամարի զարդը Սուրբ Խաչ եկեղեցին է։ Ասում են, եթե աշխարի 7 հրաշալիքները տեսնեն աղթամարի Սուրբ Խաչը, ապա նրանք կխոնարհվեն։ Արևի ճառագայթների տակ Սուրբ Խաչի գեղեցկությունը կրկնապատկվել էր։ Սուրբ Խաչը հայկական ճարտարապետության գլուխգործոցներից է։ Նրա եզակիությունը պայմանավորված է շինությունների վրա արված 6 շարք պատկերական դակներով և բարձրարվեստ որմնանկարների առատությամբ։
Քանդակներն այլաբանորեն փառաբանում են արաբական տիրապետության դեմ հայ ժողովրդի մղած ազատագրական պայքարը, քրիստոնեությունը, արծրունյաց տոհմի մեծերին, ինչպես նաև ներկայացնում են հայ շինականի խաղաղ աշխատանքը, կենցաղը, դարերի խորքից եկող հավատալիքներն ու պատկերացումները։ Այն գեղեցկությունն ու սերը, որով արված են քանդակները, ստիպում են ժամերով նայել իրենց։ Պատերին կենթանացել են Ադամն ու Եվան, Սամսոնն ու Գողիաթը, ամբողջ հասակով պատկերված է Քրիստոսը, ում օրհնության համար եկեղեցու մանրակերտն է պարզել Գագիկ թագավորը։ Առյուծները գոռում են պատերին. Հովազի և արջի պայքարը գետնին են տապալում քարայծին, իսկ վերևում փթթում են արևահամ խաղողի ողկույզները։ Գյուղացին իր ցանկն է անում, գինի սարքում։ Ամեն անգամ, երբ հայացքդ փոխում ես մի պատկերից դեպի մյուսը, ևս մի դար է անցնում պատմության արահետով։ Տաճարը նշանավոր է նաև որմնանկարներով։ Թմբուկի պատերին Ադամի ու Եվայի աստվածաշնչյան պատմությունն է։ Պատերի ցածրադիր մասերը շրջառում են որմնանկարների 3 գոտի, հաջորդաբար պատկերելով Քրիստոսի կյանքի ու մահվան, փառքի և ավետաց սիրո հարության տեսարանները։ Աղթամանի որմնանկարները ոճով մի կողմից առնչվում են վաղ միջնադարյան հայկական որմնանկարչությանը, մյուս կողմից 9-ից 11-րդ դարերում ձևավորված գեղարվեստական նոր ուղղությանը։ Որմնանկարները հիմնականում արված են աչքերին հանգստություն հաղորդող մեղմ գույներով՝ երկնագույն, դեղին, տեղ-տեղ նուրբ կարմիր ու մոխրագույն։ Կատարման մեծ վարպետության շնորհիվ պատկերները դիտողին են փոխանցում անգամ իրադարձությունների ոգին, հերոսների դեմքերի ապշեցնող մանրամասները, որոնցում արտահայտվում է տիրող մթնոլորտը։ Բարձրարվեստ սրբապատկերները ձգվում են վեր, տաճարի ողջ բարձրությամբ, ու իրենց է դեպի գմբեթ հասցնում այցելուի հիացած հայացքը։ Որմնանկարները մասամբ եղծված են։ Սուրբ Խաչ եկեղեցին իր կատարելությամբ եզակի երևույթ մնաց միջնադարյան հայ արվեստում։ Եկեղեցու պատկերաքանդակներն ազդեցին ինչպես հայ քանդակագործության հետագա զարգացման, այնպես էլ 13-ից 14-րդ դարի Վասպուրականի մանրանկարչական դպրոցի կազմավորման վրա։ Սուրբ Խաչը Աղթամարի կաթողիկոսարանի հոգևոր կենտրոն ծառայեց մինչև 1895 թվականը, որից հետո մի ամբողջ դար դատապարտված եղավ լքված լինել որպես եկեղեցի, որպես սրբավայր։ 2005 թվականին սկսվեց Սուրբ Խաչի վերանորոգումը, որն ընդհանուր առմամբ տևեց 2 տարի։ Ըստ էության աննախադեպ իրադարձություն էր։ Առաջին անգամ Թուրքիայի կառավարությունը որոշում կայացրեց վերանորոգել հայկական եկեղեցի։ Մեծ հեռատեսություն չի պահանջվում հասկանալու համար, որ դա զուտ բարոյական վեհնկրտումներից արված քայլ չէ։ Իրենց վճռական դերը խաղացին նաև Թուրքիայի Եվրոխորհրդին անդամակցելու ցանկությունից բխող քաղաքական շահերը։ Սակայն որպես արդյունք կա փաստ։ Մեր ճարտարապետական արվեստի ամենամեծ գլուխգործոցներից մեկը փրկվեց ժամանակի քայքայիչ ազդեցությունից։ Սուրբ Խաչը իր նոր տեսքով աշխարհին ներկայացավ 2007 թվականի մարտի 29-ին։ Վերանորոգման ընթացքում Թուրքիայի կառավարությունը հայտարարել էր, որ եկեղեցու վրա կդրվի խաչ։ Սակայն բացման օրը Սուրբ Խաչի վրա խաչ չկար։ Եկեղեցին բացվեց որպես թանգարան, համաշխարհային մշակույթի ժառանգություն, իսկ բացման ելույթում
հնարավորինս քողարկվեց եկեղեցու հայկական լինելու փաստը։ Մասնագետների կարծիքով վերանորոգումը գրագետ է արվել, ոչինչ չի ավելացվել և ոչինչ չի պակասել։ Իսկ կդրվի խաչ թե ոչ, կոծվի արդյոք շինությունը որպես սրբավայր, ցույց կտա ժամանակը։ Երբ մենք հեռանում էինք, արդեն երեկո էր։ Մարմինը օծված վանիլեջի ջրով, հոգին Սուրբ Խաչի օրհնությամբ, անշեչ ուրը վեր պարզած աղթամարի պատկերը աչքերի առաջ, հեռացանք կղզուց։ Բնությունն էլ իր կողմից մեզ նվեր մատուցեց, մի սքանչելի մայրամուտ, ողողված բոլոր գույներով։ Ջուրն ու երկինքը միացել էին հանճարեղ երաժշտության ելևէջներում, թռչուններն էլ ճախրում էին բնության նոտաների ներքո, իսկ մենք վայելում էինք մեզ մատուցված պարգևը և արևի վերջին լույսերի հետ հրաժեշտ տալիս Սուրբ Խաչի հրաշքին։ Վանացովի ափով տանող ճանապարհը այցելուին հուշում է, որ վանից հետո պետք է տեսնել դատվանը։ Դատվանը եղել է Բզնունի նախարարության սեփականությունը։ 10-րդ դարի վերջերից մտել է Վասպուրականի արծրունյաց թագավորության կազմի մեջ։ Ըստ ավանդության, այն եղել է Սենեկերիմ արծրունի թագավորի ամառանոցը։ Այստեղ դրճաթնուց նավակայան կար։ Այն այսօր էլ կանգնած է իր տեղում։ Սա նաև երկաթգծի մի մաս է։ Գնացքները նավով տեղափոխում էին կայան, իսկ այստեղից նրանք շարունակում էին ճանապարհը։ Քաղաքի մոտակայքում եղել է 6 եկեղեցի, մենք գտանք 2-ի մնացորդները։ Չաղլյան գյուղի բնակիչներից մեկը, Չելիկը, եկեղեցիները գտնելու գործում օգնելու մեծ նախաձեռնություն ցուցաբերեց։ Գուցե այստեղ մեղավորը հայկական ոսկիների լեգենդն է։ Նրանք բոլորը մտածում էին, եթե հայ ես, ուրեմն պապերիդ պահած ոսկու տեղն էլ կիմանաս։ Իսկ եթե քեզ օգնեն, հետո իրենց էլ բաժին կհասնի։ Չելիկը մեզ ցույց տվեց հերթական ավերակը։ Եկեղեցին Սուրբ Հակոբ է կոչվել։ Ընդամենը 3 պատ, տանիքի փոխարեն խոտով ծածկված հող ու քար։ Սուրբ Հակոբը ամեն կերպ փորձում էր հուշել իր վաղեմի գեղեցկության մասին։ Նրա ջանքերն ապարդյուն էին, կանզի իրականությունն առավել ակնառու է։ Հեռվում Չելիկը մի եկեղեցի ցույց տվեց։ Գյուղից էր կանանցից միայն մեկը մտաբերեց, որ հայերը եկեղեցուն դեր էին ասում, սակայն դա չէր հայերի կնքած անունը։ Պարզապես քրդերեն եկեղեցին դեր են ասում, ինչպես թուրքերն ասում են քիլիսե։ Իսկ վանքի անունն իրականում Հիստի Բուստի է, կառուցվել է 1708 թվականին Մեսրոպ Վարդապետի կողմից։ Մինչ Չիլիկին հրաժեշտ տալը, նա մի քանի բան էլ պատմեց։ Պատմածների համարձակությունը մեզ մեղմ ասած զարմացրեց։ Եկեղեցու մոտ մի հայկական ամրոց է եղել, ձորի մեջ։ 2 հատ եկեղեցի էլ կար, դրանք ավերել են։ Քաղաքապետ Մուստաֆա Արան է 2002 թվականին քանդել տվել։ Հարցրեցինք, ինչու է քանդել։ Ասաց, չգիտեմ, քանդողը քաղաքապետ Մուստաֆա Արան է եղել։ Հաջորդ եկեղեցին Էլ-Մալքյոյ, Խնձորգին կոչվող գյուղում էր։ Սա Քարաստինց մանկած կոչվող եկեղեցին է։ Կառուցվել է 1450 թվականին։ Նրա տերն այսօր մի երիտասարդ է, Բուրահան Ակբայ անունով։ Գիտակցում է նա ինչ է իրեն պատկանում թե ոչ, մեզ թված, որ գիտակցում է։ Համենայն դեպս անում է այն ամենը, ինչ իր ուժերի չափով է։ Չի քանդում, պահպանում է։ Եկեղեցին իրեն անհրաժեշտ է տնտեսական նպատակներով։ Այստեղ խոտ է պահում, սակայն դա պատճառ է, որպեսզի կոթողը պահպանվի։ Բուրհանը ասաց, որ եկեղեցիները
Հիմնականում քանդում են թուրքերը, ու եթե կառավարությունից եկան քանդելու հրամանով, նա ոչինչ չի կարողանել։ Իսկ մինչ այդ օրը կխնամի ու կպահպանի։ Բիթլիս, հինանունը Բաղեշ է։ Մեր Բաղեշն այսօր մոխրագույն քաղաք է դարձել, նեղ ու տհաշ փողոցներ ունի, այն կարծես արևելյան մեծ շուկա լինի, որտեղ բոլորն ինչ-որ բանի մասին վիճում են։ Փողոցներում գրեթե միայն տղամարդիկ են, եթե անծանոթ ես, բոլորը քեզ այնպես են նայում, կարծես ամեն օպե պատրաստ են կռվի բռնվել։ Իրականում Բաղեշը պետք է որ շատ գեղեցիկ քաղաք լիներ, սակայն գեղեցկությունն այդ ոչնչանում է Բիթլիսի կենցաղի բռիությամբ։ Բաղեշը քաղաք էր մեծ հայկի Աղձնիկ գավառում, Վանալճից 18 կիլոմետր արևմուտք, համապատասխանում էր Աղձնիկ նահանգի Սալնոձոր գավառի գլխավոր բերդին։ Տեղական ավանդությունը Բերդի հիմնադրումը վերագրում է Ալեքսանդր Մակեդոնացուն, իբրև Ալեքսանդր Մակեդոնացին արշավել է Հայաստան և գնահատելով այս լեռնանցքի ռազմական դիրքը իր լիս զորավարին հրամայել է այստեղ Բերդ կառուցել։ Նորակերտ Բերդն իբր այնքան անառիկ է եղել, որ Ալեքսանդրը չի կարողացել գրավել։ Երբ Բերդի բանալիները կամովին հանձնել են Ալեքսանդրին, նա Բերդն անվանել է Չարլիս կամ պարսկերեն թարգմանությամբ Բերդ լիսի, որտեղից էլ առաջացել է նորորյա Բիթլիս անունը։ Բաղեշի ձորի կենտրոնում վեր խոյացող ժայռաբլրին գտնվում էր բարձրապարիսպ և ատամնաշար աշտարակներով միջնադարյան Բերդ, ուր կարելի էր մտնել անցնելով հաջորդաբար կառուցված 3 շարժական կամուրջներ։ Դրանք այսօր չկան, ճանապարհն ուղղաբերձ է և դժվարամատույց։ Բերդի արևելյան կողմում խոր ձորի եզրին կառուցված աշտարակներից խաները ցած են նետել մահվան դատապարտվածներին, դրա համար էլ ժողովուրդն այն կոչել է արյունոտ աշտարակ, Կանիլ Քալե։ Տներն ամֆիթատրոնի ձևով փռված էին ձորի լանջին։ Ձորի մեջ եղել է շուկա։ Տներն ու մյուս շենքերը քարակերտ էին։ Կառուցված տեղական տուփ կոչվող քարից, սպիտակ մարմարից կամ խճաքարից։ Զգալի թիվ էին կազմում բազմահարկ ապարանքներն ու քարավանատները։ Բաղեշում կային հասարակական բաղնիքներ տղամարդկանց և կանանց համար, որոնցից այսօր ոչինչ չի մնացել։ Բիթլիսում կա ծխախոտի գործարան։ Այն իր մեջ ունի գաղտնիք։ Գաղտնիքն այդ լուռ է ու գրեթե միշտ փակ, գտնվում է հենց ծխախոտի գործարանի բակում, արտաքինից համեստ, ոչնչով աչքի չընկնող ուղանկյուն դահլիճ է։ Բայց երբ բացվում են դռները, հայացքդ քարանում է տեսարանից, մեկը մյուսի մեջ խաչվող 16 կամարներով հրաշագեղ մի եկեղեցի։ Մենք ապշած կանգնած էինք մուտքի մոտ ու մոռացել էինք, թե ինչի համար ենք այդտեղ։ Տանտերերը շտապեցնում էին, ունեինք ընդամենը մի քանի րոպե, որպեսզի մեզ հետ վերցնեինք եկեղեցու տեսարանը։ Բիթլիսին հրաժեշտ տվեցինք, մեզ հետ տանելով քաղաքի ներկա մռայլությունը և անցյալի շուքը։ Բիթլիսից մուշ գնալիս մենք չկարողացանք դիմանալ Նեմրութ բարձրանալու գայթակղությանը։ Ժողովուրդն ասում է, որ նրա անունն առաջացել է իր տեսքից և նշանակում է Նամրած Մռութ։ Դաշտի մեջ կանգնած նրա ծավալուն տեսքը և ահաբեկում է իր հզորությամբ և լուրջ ձայնով կանչում դեպի իրեն։ Նեմրութը սառած հրաբուխ է,
վերջին ժայթքումը եղել է 15-րդ դարում, ընդամենը 500 տարի առաջ։ Դա մի աշխարհ էր մեր աշխարհի մեջ, իր սեփական բնությամբ, իր ուզած եղանակով, մի քանի անգամ ավելի տաք, քան նրանից դուրս։ Իսկ ներսում մարդն արդեն վաղուց իր համար տեղեր է արել, ճանապարհներ գցել և ուղորթող վահանակներ կանգնեցրել։ Մենք գնում ենք ոլորապատույտ ճանապարհներով, մեկ վերև էինք բարձրանում, մեկ նորից իջնում ներքև։ Ներսում չքնաղ բնություն էր, դրսում աշուն էր, այստեղ գարուն։ Ճանապարհներից մեկի վրա երկու վահանակ կար կանգնեցված։ Մեկը ուղություն էր ցույց տալիս դեպի Գոլլիչ, մյուսը՝ գետնի տակից դուրս եկող գոլորշում։ Սկզբից հավատացինք Գոլլիչի արգայությանը և շատ իզուր։ Չգիտեմ, մեր բախտը բերեց թե ոչ, բայց լիճը սառն էր։ Պարզվեց, մյուս վահանակը ճիշտ էր։ Ճանապարհի վերջում քարերի միջից տաք գոլորշ էր դուրս գալիս։ Թվում էր, եթե երկար կանգնես նրա մոտ, բոլոր հիվանդությունները կմոռանան քո մասին։ Նեմրութի խառնարանում մի քանի լիճ կա։ Առաջինը ենթադրյալ Գոլ լիճն է։ Երկրորդ լիճը քաղցրահամ է։ Այն շատ ավելի մեծ է ու տպավորիչ։ Նման է փոքրիկ օազիսի, շրջապատված բնության բոլոր գույներով։ Բոլոր ճանապարհները անցնելուց հետո դուրս եկանք սարի հակառակ կողմից։ Եթե այս ամենը հասցնեք տեսնել, նշանակում է, պտտվել եք ամբողջ Նեմրութում։ Այսօր Մուշում ապրում է 64,000 մարդ, որից 60,000 քուրդ, 1,000 թուրք, 3,000 հայ, ովքեր մեծ մասամբ մահմեդական են։ Քաղաքի հիմնական կարևոր հաստատությունները հենց հայ մահմեդականների ձեռքում են։ Մուշը քաղաք էր մեծ հայկի Տուրուբերան նահանգի Տարոն գավառում, Մշոդաշտի հարավային մասում։ Ժողովրդական ավանդության համաձայն Մուշ անվանումն առաջացել է Մշուշ բառից, նկատի ունենալով, որ գրեթե ողջ տարին Մշոդաշտը մշուշապատ է լինում։ Մուշը հիշատակվում է երբեմն իբրև Բերդ, երբեմն Ավան գյուղաքաղաք։ Հնում Մուշը պատկանել է Սրկունիներին, ապա Մամիկոնյանների այն ճյուղին, որը վարում էր հայոց պարապետության պաշտոնը։ Նոր շրջանում Մուշը բաժանված էր հայկական և թուրքական մասերի։ Ուներ երկու թաղամաս, Մուշում կային քարաշեն բաղնիքներ, իջևանատներ։ Քաղաքի միջով հոսում էր Արածանիի ձախակողմյան վտակ Մեղրագետի ճյուղերից մեկը, քաղաքը բաժանելով երկու մասի։ Հենց նրա ափին էլ ձորի մեջ գտնվում է բաղնիքը։ Սա հայերի կառուցած այն եզակի շինություններից է, որն այսօր պահպանվել է Մուշում։ Այն չափազանց հետաքրքիր է իր կառուցվածքով։ Ներկայիս Հայաստանի տարածքում դժվար թե գտնես նման համակարգով պահպանված բաղնիք։ Այն ուներ մի քանի սենյակներ, պատերի մեջ հստակ երևում են խողովակները, որոնցով մատակարարվել է տաք և սառը ջուրը։
Աղնիքի դիմացի լանջին հին հայկական գերեզմանոցն է։ Ասում են, Գևորգ Չաուշը ևս այստեղ է թաղված։ Սակայն ոսկի որոնողները այնպես են ապականել ննջեցյալների գերեզմանները, որ բացի հոգու խոր ցավից դժվար թե ուրիշ բան գտնեք այստեղ։ Մուշն այսօր մեծ ու գեղեցիկ քաղաք է։ Քաղաքի գլխին տարածվում են հին երկու թաղամասեր, որոնցից մեկն առաջ հայկական էր, մյուսը թուրքական։ Ներկայում դրանք երկուսն էլ քրդական թաղամասեր են։ Նախկին հայկական թաղամասում մենք գտանք հերթական ավերված ու աղբանոց դարձած եկեղեցին։ Ասում են այն կաթոլիկ է եղել, իսկ հետագայում Թուրքերի կողմից վերածվել է բանտի, ինչի մասին պարզորոշ վկայում են պատուհաններին պահպանված ճաղերը։ Մարդիկ եկեղեցի են կառուցել, որ նանողոք նախախնամությամբ նրանց համար բանտ է դարձել։ Երբ մենք եկեղեցու մոտ էինք, հարևան տանից դուրս եկավ մի բնակիչ։ Փառավոր շարժումով ոտքը դրեց քարին ու մեծ հպարտությամբ սկսեց պատմել, թե ինչպես են իրենք տեղի հայերին կոտորել։ Նա խոսում էր, իսկ մենք դժոխային զգացողություն ունեինք, ինչ որ մեկը ժպիտով պատմում է, թե ինչպես են քեզ կոտորել։ Ըստիս բառերն ավելորդ են։ Հին թաղամասում այլ եկեղեցիներ են եղել, սակայն այսօր ոչինչ արդեն չկա։ Դրանցից մեկը մսկիթի է վերածվել։ Մսկիթը գրեթե ոչնչով չի հուշում, որ անցյալում եկեղեցի է եղել։ Եկեղեցու նման մնացել է միայն մեկ պատ։ Մուշը տեսնելուց հետո պետք է դուրս գալ քաղաքից ու գնալ մի գյուղ, ուր անգամ բանականությունը չի կարող պատկերացնել, թե ինչի կարող է հանդիպել։ Դեպի գյուղ տանող ճանապարհին 10 կիլոմետրի վրա հայկականը փնտրող մարդուն կանգնեցնում է սուլուխի կամուրջը։ Նրա անունը ամենայն հավանականությամբ առաջացել է մոտակայքում գտնվող սուլուխ բնակավայրից։ Կառուցվել է 13-րդ դարում Արածանի գետի վրա։ Կամուրջը զիգզագաձև է, այդ պատճառով ժողովրդի կողմից ստացել է զիգզակ անունը։ Բացի արտաքին գեղեցկությունից, այս կառույցը տխուր պատմության ականատես է։ Այստեղ զոհվել է հայ մեծանուն հերոսներից մեկը։ Գևորգ Չաուշի մատնության շունչն է այստեղ։ Նա վիրավոր պառկած է եղել կամուրջի տակ, մոտակայքում մի քուրդ գյուղացի անցնելուց եղել։ Գևորգը ջուր է խնդրել նրանից։ Հերոսը ծանոթ է թվացել գյուղացուն, բայց եւ այնպես հարցրել է, թե ով է։ Չաուշը չի վարանել իր անունից ու հպարտությամբ ասել է քուրդին, թե ում պատիվ ունի իր առջև տեսնելու։ Գյուղացին գնացել ու պատմել է, որ սուլուխի կամուրջի տակ հենց ինքը Գևորգ Չաուշն է վիրավոր պառկած։ Դավադիրներն եկել են ու սպանել են կենթանի լեգենդին։ Մուշից 50 կիլոմետր դեպի Երզրում գտնվում է Սուրբ Կարապետը։ Այսպես է կոչվում եկեղեցական համալիրը, ուր իրականում եկեղեցի չկա, բայց եւ ամբողջ եկեղեցին այնտեղ է։ Կա մի գյուղ, Չենգիլ Լի անունով, որի բոլոր տների պատերը սուրբ են, քանի որ շարված են սրբատաշ մեռնով օծված քարերով ու խաչքարերով։ Այս բնակավայրը ստեղծվել է հայերի համար ամենասուրբ տեղերից մեկի ավերակների վրա։ Իր հիմքում Հովանես Մկրտչի մասունքները ամփոփող Սուրբ Կարապետ վանքի տեղում։ Երբ մտան գյուղ, չկար մարդը, որ չգար մեզ տեսնելու։ Այդ պահին կարծես երկու աշխարհների հանդիպում լիներ։ Նրանք օտար էին միմյանց, բայց կանգնած էին հողի վրա, որ նրանցից երկուսն էլ իրենն է համարում։ Տեղի բնակիչներն իրենց կենցաղավարությամբ մինչ այդ մեր տեսածից էլ ավելի ետ էին մնացել։
Երբ բնակիչներն իմացան, որ հայեր ենք, անմիջապես սկսեցին մեզ այս ու այն կողմ տանել, ամեն մեկը իր տան ունեցած հայկական մնացորդները ցույց տալու։ Ինչ անում էին, մեծ հպարտությամբ։ Սկզբում ամեն ինչ զարմանալի էր թվում, անհասկանալի, իսկ քիչ անց արդեն ահաբեկող։ Մի տան շեմքին դրված քարը խաչքար էր։ Մյուսի խարույկ անելու սենյակի պատի մեջ եկեղեցու կնունքի ավազանի սպիտակ մարմարե խաչքարը։ Մեկ ուրիշի գոմի դուրն է խաչակիր զարդանախշերով։ Տների պատերին հայոց կաթողիկոսների, քահանաների, հայ ընտանիքների արձանագրություններ են ու փորագրված խաչեր, որոնք ժամանակին արվել էին եկեղեցու վրա, ընտանիքի բոլոր անդամների թվով։ Դա մի հսկայական շինություն էր, մի ամբողջ գյուղի չափով, հայ մտքի ու հոգու գլուխ գործոց, որն այսօր քրդական կենցաղի բնական հավելում է դառել։ Տրթատ երրորդի մկրտությունից և Հայաստանում քրիստոնեությունը որպես պետական կրոն հաստատելուց հետո Գրիգոր Լուսավորիչը ուղևորվեց Տարոն, նոր կրոն տարածելու։ Այդ ժամանակներում վանքի տեղում Մեհյան էր, ոսկե կուրքերով, որոնց երկրպակում էին տեղի բնակիչները։ Մեհյանի տեղում Գրիգոր Լուսավորիչը Սուրբ Կարապետ վանքը հիմնադրեց։ Ինչպես երևում է, 20-րդ դարի սկզբներին արված լուսանկարներից վանքը շրջապատված էր հզոր պատերով և տարածքի շատ բնակավայրերի նման էր, ամրոցի տեսք ուներ։ Վանքի գլխավոր եկեղեցին մեծ դահլիճի տեսք ուներ։ Արևելյան կողմից կծված էին երկու ժամատուն։ Ճարտարապետական համալիրի ամենահին կառույցը զանգակատունն էր։ Վանքի երրորդ անունը թուրքական է՝ Չանլե, որը նշանակում է զանգակատուն։ Այս տարածքում հայերի ոչնչացումից ու արտագաղթից հետո Սուրբ Կարապետը դադարեց գոյություն ունենալ ոչ միայն որպես հոգևոր կենտրոն, այլև որպես ճարտարապետական հուշարձան։ Վանքը պայթեցրել են թուրքական զորքերը, իսկ գյուղի քուրդ բնակիչներից մեկը պատմեց իբր եկեղեցին 1966-ին երկրաշարժից է քանդվել։ Դրանից հետո գյուղացիները քար առ քար տանելով կառուցել են տներ ու վերածել փոքրիկ գյուղի։ Այնինչ պահպանվել է եկեղեցուց, տարբեր մարդկանց բնակարանների մաս է կազմում, կամ էլ ախոր է, գուցե ամբաշ։ Եկեղեցին վերին հարկել է ունեցել, որ քանդվել է։ Հիմա ամեն տարի ձմեռը ձյուն է նստում, որ ես եմ մաքրում, եթե չմաքրեմ, բնականաբար կքանդվի։ Ամենալավ քարերը երկրաշարժից հետո այստեղից դուրս են տարել։ Պապս պատմում էր, որ այդ քարերը անգամ մինչև Ստամբուլ են հասել։ Ներսում դուռ է եղել, որից մուտք էր բացվում դեպի մյուս եկեղեցի։ Սա մի ամբողջ վանական համալիր էր։ Մենք ընդամենը 90 տարի այստեղ ենք, շատ բան չգիտենք։ Վերջում քուրդը փորձում էր մեզանից գումար վերցնել, որ իբր եկեղեցին վերանորոգի։ Հակառակ դեպքում այն կարող է քանդվել։ Հետաքրքիր է, թե եկեղեցի ասելով նա ինչ ի նկատի ուներ, իրենց խոտի ամբարը, թե տան պատերի քարերը։ Այստեղ երկար չես կարող մնալ, որոշ ժամանակից օդը սկսում է չբավականացնել, վանդալիզմի տեսարաններից շնչահեղձ ես լինում, հեռանալից հասկանում ես, որ երկրորդ անգամ այս ամենը չես կարող վերապրել։ Ժամանակակից Էրզրումը իր 400 հազարանոց բնակչությամբ արևելյան Թուրքիայի ամենախոշոր մարզն է։ Էրզրումում հայկական մնացել է միայն պատմությունը, չնայած այն Հայաստանի հնագույն քաղաքներից է։
Նրա հիմնադրումը վերագրվում է Քրիստոսից առաջ 2-րդ հազարամյակի 2-րդ կեսին ապրած հայոց թագավոր Կարաննիին, որից էլ առաջացել է քաղաքի հայկական Կարին անունը։ Խոշոր արհեստավորական գիտամշակութային կենտրոն, որտեղ ապրել ու արարել են հայերը։ Կարինը բոլոր ժամանակներում եղել է հայաշատ քաղաք։ Մինչև 4-րդ դարը Երևանդունիների, Արտաշեսյանների եւ Արշակունիների թագավորության շրջանում եղել է հայկական պետության կազմում, Կարինի գավառի կենտրոնում։ 387 թվականին Հայաստանի առաջին բաժանմամբ անցել է Ռոմեական կայսրությանը եւ Կարինը կոչվեց Թեոդորոս կայսեր անունով, Թեոդորոպոլիս։ 5-րդ դարից Կարինը կրվախնձոր դարձավ պարսիկների եւ բյուզանդացիների միջեւ։ 885-ին Հայաստանում Բագրատունիների թագավորության հաստատումից հետո Կարինը նույնպես մտավ հայկական պետության կազմի մեջ։ 1049-ին սելջուկները գրավեցին եւ կործանեցին Հայաստանի Արծն քաղաքը, որի հայ բնակիչները գաղթեցին Կարին եւ այն կոչեցին Արծն, քանի որ այն բյուզանդական տիրույթներում էր, նախկինից տարբերելու համար սկսեցին ասել Արզնար Ռում, որ հետագայում ձևափոխվելով դարձավ Էրզրում։ Սելջուկ թուրքերին կարճ ժամանակով այստեղից վռնդեցին Զաքարյանները։ Իսկ 1242 թվականին քաղաքն անցավ մոնղոլ թաթարների իշխանության տակ։ 19-ից 20-րդ դարերում ռուսները 3 անգամ գրավել են Կարինը եւ նորից վերադարձրել Օսմանյան կայսրությանը։ Ադրիանապոլիսի հաշտության պայմանագրով ռուսները արևմտյան Հայաստանի տասնյակ քաղաքների եւ հարյուրավոր գյուղերի հետ Կարինը վերադարձրին Օսմանցիներին։ Բնակչությունը կաթողիկոսարանի հետ գաղթեց եւ բնակություն հաստատեց Ախալքալակում, Ախալցխայում, Լորիում եւ այլուր։ 20-րդ դարի վերջին քաղաքը բաղկացած էր Միջնաբերդից, Բերդից եւ Արվարձաններից։ Միջնաբերդը, որն այսօրվա Բերդն է, կառուցված է քաղաքի կենտրոնում, բլրի վրա։ Բերդի հարավային մասում Թեփսի մինարեն է, որն իր բարձրության շնորհիվ դիտարան է ծառայել։ Բերդի մուտքի վրա այցելուների համար փոքրիկ ակնարկ է գրված, ըստ որի դա 5-րդ դարի թուրքական կառույց է։ Հայկական Բերդը վերագրելով թուրքերին, նրանք շատ են կարևորում այն որպես թուրքական մշակույթի առաջին օրինակ, չնայած այն փաստի, որ թուրքերն այստեղ առաջին անգամ հայտնվել են ընդամենը 6 դար հետո։ Բերդի պարիսպների եւ աշտարակների մեծ մասը քանդվել է 1859 թվականի երկրաշարժի ժամանակ։ Պատերին եղել են հայերեն արձանագրություններ, որոնք այսօր իսպար վերացել են։ Հայերը գլխավորապես այստեղ զբաղվել են արհեստներով եւ առևտրով։ Զարգացել է նաեւ հայ մշակութային կյանքը։ Կարինում ստեղծվել են մի շարք հայկական ձեռագրեր։ Կային մի քանի հայկական վարժարաններ։ Քաղաքի կենտրոնում մենք գտանք վարժարանի ավերակներ։ Ամենայն հավանականությամբ դա միակ հայկական մնացորդն է։ Այստեղ վարժարանի մոտ պետք է լիներ նաև հայկական Սուրբ Աստվածածին եկեղեցի, որը չկա։ Բացի վերջինից, մի քանի եկեղեցիներ ևս եղել են քաղաքում, սակայն ինչպես արդեն նշել էինք, մնացել է միայն պատմությունը։ Քաղաքի շատ թե քիչ հետաքրքրություն ներկայացնող մահմեդական ճարտարապետական շինությունները, որպես կանոն կամ վերափոխված քրիստոնեական շենքեր են, կամ կառուցված են ավերված ու քանդված հայկական եկեղեցիների տեղում։ Մահմեդական Էրզրումի ամենահայտնի տեսարժան վայրը մեդրեսի զույգ աշտարակներն են։ Շինության դիմացի վահանակից իմացանք, որ այն 13-րդ դարի վերջի եւ 14-րդ դարի սկզբի կառույց է։ Օսմանյան թագավոր Մուրադ 4-րդի ժամանակ օգտագործվել է որպես հրաձգային կետ, որից հետո որպես ձմեռանոց է ծառայել։ Մենք այնպիսի տպավորություն ստացանք, որ սա նրանց համար բավականին կարևոր սրբտեղի է, սակայն լինելով մզկիթ, իր նպատակով չի կիրառվում։ Երբ մենք կանգնած էինք շինության առջև, շատ անակնկալ եւ չսպասված դեպք պատահեց։ Երկու մահմեդական մեր կողքով անցնելիս ասացին, որ սա այն ջամին է, որտեղ հայերը կոտորել են իրենց։ Այդ պատճառով այն այլևս չի օգտագործվում։ Ճշմարտություն էր դա թե ոչ, մենք չիմացանք։ Այնուամենայնիվ բավականին անակնկալ էր։
Գուցե Կարինի մասին մեր պատմությունը հարազատ չէր ու օտար այն մարդու համար, ով իր պապերից բազմիցս լսել էր այս հայկական քաղաքի մասին, սակայն մենք կարող ենք ցույց տալ միայն իրականությունը, իսկ այն այստեղ հուսադրող չէ։ Այսօր բասենը մեծ գյուղ է, սակայն նախկինում բասենը հասարակ քաղաք չէր։ Այն մեծ հայքի առաջին գավառի անունն է կրում։ Բաժանվել է վերին և ստորին մասերի։ Բասենի նշանավոր շինություններից է Հասան Քալեն կամ Հասան Բերթը։ Բերթի անունը վերագրվում է Գրիգոր Մագիստրոսի ազգական Հասան Իշխանին։ Թուրք պատմիչները հնարել են, որ իբր 15-րդ դարում Բերթն իր անունով է կոչել Ակոյունլու ցեղի առաջնորդ Ուզուն Հասանը։ Կրկնապարի Հասան Քալեն կառուցված է սեպաձև ժայռի գագաթին։ Ուներ միադարպաս միջնաբերդ, ուր կարելի էր մտնել միայն հետի օդը։ Բերդից ընդգրկուն համայնապատկեր է բացվում դեպի քաղաք։ Քաղաքը փոքր է, ուստի յուրաքանչյուր օտարական հայտնվում է բոլորի ուշադրության կենտրոնում։ Բերդը շատ մեծ չէ, բայց քանի որ կառուցված է մեծ վարպետությամբ, արժանի ուշադրություն է գրավում։ Վերին բասենում քաղաքից դուրս գալու ճանապարհին կա մի հայկական կառույց՝ յոթակամար հիասքանչ հովվի կամուրջը, կառուցված Արաքսի անհնազանդ ոգու վրա։ Կամուրջի կառուցման թիվը հայտնի չէ, այստեղում բազմաթիվ անգամ կամուրջներ են կառուցել, սակայն անհնազանդ Արաքսը քանդել է դրանք։ Մի հովիվ է նախաձեռնել կամուրջի կառուցումը, նա այնպիսի վարպետությամբ է գործը գլուխ բերել, որ դրանից հետո կամուրջն ամուր է մնացել։ Այդ օրվանից ի պատիվ նրա կոչվել է Հովվի կամուրջ։ Արտվին տանող ճանապարհը մեզ համար անակնկալ էր պատրաստել։ Բացի այն, որ դա մեր կյանքում տեսած ամենագեղեցիկ ճանապարհներից մեկն էր, նաև բազմաթիվ գանձեր ուներ պահած։ Դրանք հենց ճանապարհին չէին, յուրաքանչյուրն իր համար մի առանձին ուղի էր ընտրել ու հաստատվել բոլորից անկախ ավելի խորքում։ Շականակագույն վահանակները հուշում էին, որ այստեղ ամեն մի քայլին մեջ արժեք կա պահված։ Ամրոցներ, եկեղեցիներ, բնության անձեռակերտ հուշարձաններ։ Մնում էր միայն որոշել, որն է քեզ անհրաժեշտ ու շեղվել ճանապարհից դեպի նորի բացահայտումը։ Առաջին բացահայտումը եղավ կապույտով ուղեկցվող ճանապարհը, լեռների մեջ բացված մի օազիս, Թորթունի լիճը, որը մարդու մտահղացմամբ դառնում էր շելալե, այսինքն ջրվեժ, բնականի ու անբնականի մի խառնուրդ, ջրի միջից փայլող ծիածանի բոլոր գույները։ Մարդն իր մտահղացումը միացրել է բնությանը և արդյունքում ստացվել է Թորթունի ջրվեժը։ Մենք անցնում ենք լեռների մեջ փորված, ծառերի մեջ թաղված, աստղերի մեջ օծված մի ճանապարհով։ Անցնում ենք լույսով, անցնում ենք մութով։ Ու հանկարծ մի վահանակ ստիպեց մեզ կանգնել ու հասկանալ, որ մեր ընտրությունն արված է։ Մենք պետք է տեսնեինք Սուրբ Մարիամ Աստվածածինը։ Ակնկալում ենք տեսնել եկեղեցի, բայց մեծ սպասելիքներ չունեինք։ Ինչ պետք է լիներ հեռավոր փոքրիկ գյուղում։ Առնվազն գեղեցիկ մատուռ։ Այնինչ տեսանք, բազմաթիվ անգամ գերազանցում էր ցանկացած ակնկալիք։ Գյուղի ծայրին, խիտ անտառների մեջ, երևում էր գմբեթը, ու կանգնեց նա մեր առաջ իր վսեմ ուրվագծով, քարերի նրբության կատարյալ կերպար։ Սուրբ Մարիամն էր դա։ Եկեղեցին բաց էր, այն գործում էր։ Մի պահ մեզ թվաց, թե հրաշք է կատարվել և թուրքական գյուղում գործում է եկեղեցին, սակայն այստեղ հրաշքներ չեն լինում։ Սուրբ Մարիամը մսկիթ էր։ Սա Բագրատունյաց ժամանակաշրջանի կոթողը, կառուցել է Դավիթ III Բագրատունին 978-ից 1001 թվականներին։ Վրան առյուծի, արծվի, վայրի խոզի, գրիֆոնի բարձրարվեստ քանդակներ են արված, իսկ ներսում գույներ էին, պատկերներ, պատմություններ ու մարդիկ։ Աստվածաշունչն էր կենդանացել տաճարի պատերին,
Աստվածաշնչյան պատկերների տակ հրված էր մսկիթի գորգը, աջ կողմում դրված էր մոլլայի ամբիոնը։ Տերերից ոչ ոք ներսում չկար։ Սուրբ Մարիամը մի ամբողջ համալիր է եղել։ Գլխավոր եկեղեցին մուտքեր է ունեցել դեպի կծված ավանդատներ։ Մսկիթ դարձնելու ժամանակ մուտքերն այդ փակվել են ու պատերը դռների բարձրությամբ ներկվել կանաչ գույնով։ Եկեղեցու մյուս հատվածները մատնվել են ամայության ու կամաց-կամաց քանդվում են։ Ներքի տակ մնացել է եկեղեցու որմնանկարների մի մասը, սակայն դա չի նվազեցնում նրա գեղեցկությունը։ Այն, ինչ պահպանվել է վերևում, կենթանի ապացույց է հանճարի։ Ամենատպավորիչը գմբեթն է, նրա վրա կապույտ ջնարակի ծփանի մեջ հենց մեջտեղում պատկերված էր խաչը։ Զարմանալի է, բայց ուղիղ խաչի տակ նրանք սովորաբար աղոթում են, իսկ խաչը պահպանվել էր։ Ուզում ես հավատալ, որ արվեստի ուժը առավել հզոր է եղել ու ստիպել է մարդուն հնազանդվել իրեն, և անգամ այլադավանի ձեռքը չի կարողացել ոչնչացնել այդ գեղեցկությունը։ Կարելի է ասել, որ Սուրբ Մարիամը մեր տեսած եկեղեցիներից ամենատպավորիչն էր, նախ այն պատճառով, որ մսկիթ դարձած եկեղեցում պահպանվել էր խաչը, իսկ հետո գուցե այն պատճառով, որ նրա իրականությունը առավել խորն է մնում հիշողության մեջ։ Սուրբ Մարիամի տեսքը անկրկնելի էր։ Ճանապարհը տանում է երկար ու ձիգ անդնդախոր կիրճի միջով, բայց չի հոգնեցնում։ Բնության մեկը մյուսի ետևից փոխվող պատկերները աչքերիդ հանգիստ չեն տալիս։ Իսկ երբ քեզ հետ երկար ճանապարհ անցած ձորը վերջանում է, տեսնում ես նրան։ Անդունդի խորքում Սարի լանջին փռված թեք քաղաքը։ Եթե արտվին գալիս ես առաջին անգամ, այն պետք է տեսնել գիշերով։ Մթության մեջ, ասես, լուսադիտիկների մի բազմություն է հավաքվել այստեղ։ Իսկ հզոր բնությունը նրանց իր ջերմ գիրկն է առել և լսում է, ինչի մասին են զրուցում։ Արտվին ինչ-որ մեկի խենթ մտահաղացումն է, որ իրականություն է դարձել։ Այլ կերպ հնարավոր չէ բնութագրել այն արտասովորի ու գեղեցիկի համադրությունը, որ մենք տեսանք քաղաքում։ Արտվինում ուղիղ փողոցներ չկան, դրանք բոլորը կամ բարձրանում են, կամ իջնում։ Երբ մոտենում ես քաղաքին, ճանապարհը սկսում է պտտվել։ Սկզբից պտույտներով ներքև ես իջնում, հետո վերև բարձրանում սարնի վեր։ Արտվինում բավականին ջերմ և հյուրընկալ մթնոլորտ է։ Նորորյա արտվինը ոչ մի կապ չունի Հայաստանի մաս կազմած արտվինի հետ։ Դա լիովին թուրքական քաղաք է։ Իսկ միջին դարերում այն շեն ու վաճառաշահ հայկական քաղաք էր։ Հետագայում հիշատակված է նաև որպես Ավան և գյուղաքաղաք։ 9-րդ դարում իր շրջակայքով մտել է Արտանուճի Բագրատունիների իշխանության, իսկ 11-րդ դարում Վրաց Բագրատունիների թագավորության մեջ։ Արտվինի մասին կարելի է պատմել շատ երկար, սակայն անհրաժեշտ էր հեռանալ։ Այսքանով ուղևորությունն ավարտված էր։ Հեռանալուց հակասական զգացմունքներ էին խառնվել իրար։ Մենք վերադառնում էինք տուն, թողնելով մեր տունը, սակայն ավելի ուժգին էր դարձել կամքը։ Երբ սեփական աչքերով ես տեսնում կորուստի մեծությունը, միայն այդ ժամանակ ես հասկանում իրական արժեքը։ Մեր կորցրածն անգնահատելի է, բայց դեռ ամուր է հավատ։ Մենք դեռ հիշում ենք, որ այս ամենը մերն է, իսկ մյուսները կհիշեն այնքան ժամանակ, քանի դեռ մենք չենք մոռացել։ Սեփական պատմությունը պետք է ճանաչել ու անել ամենը, որպեսզի փոխանցվի սերունդներին, պայքարել հանուն պատմական ճշմարտության և ապացուցել ամբողջ աշխարհին, որ դու Տեր ես քո ունեցածի։ Մենք ընդամենը մի փոքր քայլ արեցինք, բայց հուսով ենք, որ այն խթան կհանդիսանա, որպեսզի մեզանից յուրաքանչյուրը իր պարտքը համարի ներդրում ունենալու գորուսյալ հայրենիքը վերադարձնելու գործում։